Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես, սուրբ երիցի անուն քո, եգեսե արքայություն քո, երիցին գամ քո, որպես հերգինս և հերգրի, ըս հաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ ըս բարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց բարդաբանած, և մի դան իրս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարեն, զիքոյ է արքայություն և զորություն և փառք հավիդյանս հավիդենից ամեն։ Իմ աստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմ աստություն, ըս պարիս խորհել և խոսել և կործել, առաջի քո համենայն ժամ, ի չար խորհրդոց, ի փանից և ի քործոց, փրկիազիս, և ողորմյա քո առածոց, և ինձ բազմամեղիս, ամեն։ Գահավադանք ամենասուրբ երրորդության, հորը որդիին և սուրբ հոգին, գահավադանք Կապրիելի ծերամբ ավետումին, Քրիստոսի ծնունդին, մգրդության, չարչարանքներուն, խաչելության, երեքօրյա թաղումին, հարության, աստվածապես համբարնալուն և հոր աչագոմը նստելուն, և ահեղ ու փառավոր երկրորդ քալուստին գնդունինք և գահավադանք, ամեն։ Հրամեցեք։ Սիրելներ, այսօր հաճախ մարդիկ սրբություններու հանդեպ շատ թույլ են, և մանավանդ այսօր, որ աշխարի մեջ շատ բաներ կան, ինչ որ անցյալին չգար, և ասեմ սիրելներ, անցյալին մարդիկ եւ որ գաբրեին, օրինակ իրենց ամբողջ կյանքի ընթացքին թերևս մեկ բան զարգացած չլար, նույն բանով գծնեին, նույն բանով գմերնեին, իսկ մենք մեր այս կյանքի շրջանին ամեն դարի, թերևս ամեն ամիս նորություն մգա գիտական աշխարհին մեջ, կամ զանազան կյանքի մեջ շատ նորություններ կան, և այդ բոլորին նույնիսկ մարդիկ չեն հասնիր, այդքան որ արագ է զարգացումը։ Անորամար շատ հաճախ մարդիկ ինչ կսկան, կսկան, որ իրենք այս աշխարհին դերն են, և հետևաբար բեկ չունին Աստուծո, բեկ չունին Աստուծուց մեջ ոչ մեկ բան խնդրելու, և այս անքիդագից գյանքը, որ այդպիսիները գաբրին, նույնիսկ սիրելիներ ավելին գանցնի գերտան, և գսկսին ձաղրել այն մարդիկը, որոնք հավատքի ճամփու մեջ են։ Օրինակ այսօր սիրելիներ, անհավատները կամ այսպես կոչված անաստվածները, իրենց մտքի մեջ չի գրնար բարգին, որ ինչ կնշանակեր հավատալ Աստուծո, ինչ կնշանակե եկեղեցի երթալ, ինչ կնշանակե Սուրբ Քրոջ Սերդողության Bible Study-ներում մասնակցել, ինչ կնշանակե օրինակ բակ պահել, այս բոլորը իրենց ուղեղի մեջ չլեցվիր, ինչու, որովհետև իրենց համար այս է կյանքը, հաջույքներն են, և հետևաբար մարդ կգնա առանց Աստուծո հաջույալից կյանքով ապրիլ։ Սակայն և այսպիսիները սիրելներ, թշպախտապար ձաղրանքով է, որ միշտ կմոդենան ոչ միայն հավատացողներու նկատմամբ, այլ Աստուծո նկատմամբ։ Սակայն վաղը, որ Աստուծո դիմաց կանգնի ամեն մարդ, ամեն մարդ, ինչ պատասխան պիտի տան։ Մարդիկ իրենց իրենք հզոր կգարձեն, ես ամեն անգամ, որ հիվանդանոցները այցելացեմ սիրելներ, նույնիսկ երբեմն այցելացեմ այն մարդոց, որոնք հզոր կգարձեն իրենց իրենք, և տեսացեմ, որ հիվանդանոցի անգողինի մեջ որքան խեղճ են։ Եթե կուզենք գիտնալ, որ մարդը որքան խեղճ է, ամենքս այցելենք հիվանդանոցները, ամենքս այցելենք քերեսմանոցները, ուր են այդ հզորները։ Սաղմոսը գսե, անոնք, որոնք նույնիսկ ծիերու վստահեցան, այսի պատերազմելու, անոնք ևս ինգան, բայց Աստուծո հավատացողն է, որ կմնա։ Եղբայրներ և քույրեր, Աստված եթե երկինքեն որոդա,
Եթե Աստված խոսի, մարդը կբադրդվի։ Մարդը հողեղեն է։ Աստուծո հետ գադակ չլար սիրելներ։ Պետք չէ բացարձակ երբով թեթևի առնենք Աստուծո ներկայությունը։ Աստված մեր բարեկամն է։ Եվ երբեմն մարդիկ կան, այսպես խոսածածներ են գսեն, վերինը հիմա շատ ուրախ չէ, այսինքն ագնարգելով Աստուծո։ Այս խոսակցական ձևը ահավոր բան է սիրելիներ, երբ որ գտարդա անարքական։ Այս սաղմոսը, որ միասին մի դիգարտանք 89-րդ սաղմոսը, ցույց կտա թե Աստված որքան հզոր է, որ նույնիսկ ալիքները գհնազանդին իրեն, ինչպես Քրիստոսի գյանքի մեջ տեսանք։ Եկեք միասին ընթերցենք այս սկանչելի սաղմոսը, որ գրած է Էթան Եզրահացին, և պիտի տեսնենք սիրելիներ, որ դիրոջ զորությունը անբացատրելի է։ Գարտանք միասին։ Քի քու սիրույթ բարգևները պիտի երգեմ դեր հավիդյան, հավատարմությունդ պիտի պատմեմ քալիք բոլոր սերունդներուն, գիտեմ թե սերդ հավիդենական է, հավատարմությունդ երգինքին պես հաստատուն։ Ասիր իմ ընդրյալիս հետ ուխտ մը գնքեցի, երդու մրի Դավիթին իմ ծարայիս, ասելով, քու սերունդդ հավիդյան պիտի թագավոր է, սերունդ է սերունդ պիտի ամրապնդեմ աթոռդ։ Երգինքը սկանչելիքներդ գկովերքե դեր, սուրբերու հավաքույտը քու հավատարմությունդ գկովերքե, որովհետև դեր երգինքի մեջ ով գա քեզի հավասար, երգնային էյակներեն ով կնմանի քեզի։ Ադյանի մեջ կանգնող սուրբերը գզարհուրին աստուծույթ պարգեն, քեզ շրջապատողները գսարսափին մեծութեն հետ։ Ով դեր Աստված ամենագալ, ով գա քեզի պես հզոր, թուն որ բոլոր գործերուդ մեջ հավատարիմ ես, ով դեր, թուն կդիրես փոթորգող ծովուն վրա, և անոր խրոված ալիքները թուն կհանդարտեցնես, թուն ջզմեցիր ու ոչնչացուցիր Ռահաբ վիշապը, քու զորավոր պազուգովդ ծրվեցիր թշնամիներդ, քու գտեն երգինքը և երգիրը, աշխարը իր ամբողջությամբ թուն աստատեցիր, հյուսիսն ու հարավը թունը ստեղծեցիր, Թափոր ու Հերմոն լեռները ծնծությամբ գերկեն քու անունդ լսելով, զորեղ է քու պազուգդ, զորավոր է քու ցերկդ, և անհաղթելի քու աչդ, արդարության և իրավունքի վրա հիմնված է աթոռդ, սիրո և հավատարմության արդահայտություն են բոլոր գործերդ, Երանի այն ժողովուրդին, որ քիդե օրդություն երկել քեզի դեր, և քու ներկայությունդ, քու ներկայությանդ լույսով գառաջնորդվի, որ անունովդ գուրախանա ամեն օր, գրպարապանե քեզ արդարությանդ համար, որովհետև թուն ես մեր բարձանքն ու զորությունը, քու աճությամբ թե, որ հաղթանակ կուտաս մեզի, մեր պաշտպանը թուն ես, ով դեր, թուն ես մեր թագավորը, թուն Սուրբ Աստվածը քու ժողովուրդի, ամեն։ Ահա սիրելիներ, տեսեք ինչ կսե, որ քու աթոռդ իրավունքի վրա հիմնված է, արդարության վրա։ Այս խոսքերը ձեր միտքը բարեցեք, որովհետև այսօրվան սերդողության հետ գաբունին այս խոսքերը։ Քանի որ սիրելիներ, երեք արեմտյան երգիրները և ժողովուրդները Քրիսմասը դոնեցին, և մենք շատ շուտով Աստծո կամքով, ասիկա վերջին մեր սերդողությունն է այս տարվան 2023 թվականին, և որ եթե ողջ մնանք եկող տարի, դարձյալ պիտի ավակվինք դիրոջ Սուրբ անունով, և շուտով պիտի թիմավորենք մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ ծննդյան դոնը, որ ամենքս հունվար 6-ին պիտի նշենք։ Հետևաբար եկեք միասնապար խորհրդավոր կերպով, քանի մը երգեր երգենք, արեմտյան, ուրեմն Christmas Caroling-ին թարգմանված հայերենի, որպեսի ամենք տալ մասնագիտը լակ։ Առաջինը ամենուտ գոմես սիրված Լուր գիշեր երգն է, երգենք հավատքով։ Լուր գիշեր, Սուր գիշեր, ծովուց ամակ կնովեն խաղաղ, մեմ գնով
paili astra Betleheme Եվ հերու են շատ աչքեր գկրավեր, հոնուր պրգի չծնամ, հոնուր պրգի չծնամ, լուր գիշեր, Երկմը ահա հովդին վրա Հեշտագներ ու անդիմ խումպը գերք է Երկ որ ծնցման ավետիս գպեր է Dera pargi chayega Lul kishe, sol kishe Սուս աստուծո երկե Խաղաղություն աշխարի Խաղաղություն աշխարի Խաղաղություն թողնա սիրներ, Խաղաղություն թողնա մեր երկրին, Խաղաղություն թողնա աշխարին, Խաղաղություն լա ձեր ընտանիքներուն, Խաղաղությունը լա նաև ձեր սիրտերում։ Երգենք հաջորդ երգը Joy to the World, Ձապ զարգ աշխարհ, հայերենով, պատրաստ։ Ձապ զարգ աշխարհ ծնծա այսօր, ծնծա եւ հավիտյան, քանզի ծնավ արքանը զոր, իշխան խաղաղության, իշխան խաղաղության, իշխան, իշխան խաղաղության։ Ելով երգիր ահագուկա, ասկաց ուշ սանգալի, Սանգա ողջույն Էմանուելին, ողջույն Էմանուելին, ողջույն, ողջույն Էմանուելին։ Թոսիոնի որդիք Պետրին, հնչեմ փոխոպելյան, օծյալ ալմա Կավորի երկեն երկովության, երկեն երկովության, երկեն երկեն երկովության։ Ձեզ ավետիս Հիսուս ծնավ, հրճակ ենք դեր նզնա, կնար շեպոր ու կորտըմ գա, կոչենք միշտով սաննա, կոչենք միշտով սաննա, կոչենք, կոչենք միշտով սաննա, կոչենք, կոչենք միշտով սաննա։ Ամեն։ Հոսաննա գնշանակե օրդնյալ է ան, որ դիրոջ անունով գուկա։ Եվ վերջին երգը Հրեշտակ Ավիդիս կուդան։ Hark the Herald, այդ երգն է, պատրաստ, ամենքս միասին։
սեցե գերկեն ռեշտակ նորածին արքային պար մեզ պերավ խաղաղություն աստուծո հետ աշտություն ով ասկերտուկ ծնձակին միացեք զվարտնոց խումբին հրճագեցեք եմ լսեք ձնավ Քրիստոսի Բեթլեհեմ լսեցեք երգեն ռեշտակ նորածին արքային պար Քրիստոս որ հերգիս պաշտվեր հավիդյան ուր գդիրեր ժամանակ իր երբ հասավ մի խոնար գույսե ծնա ծածկեցիր աստվածություն մարդուն մեջ տգար մարդուն հաջեցավ աշխարհիչներ դերն մեր Էմանուել լսեցեք երգեն ռեշտակ նորածին արքային պար Փառք իշխան խաղաղության փառք արև արդարության Թերավ լույս կյանք ամենուն թե ոց վրան բժշկություն թողոց էր փառք մեկնային որ մարդիկ ալ չմերնին ձնավոր մարդ բարձրանա վերըստ ինձ նոտ ունենա լսեցեք գերքեն ռեշտակ նորածին արքային փառք ես աստված Գարաբի դեղբայրը ցայնավորն է այս խումբին Փառք Աստծո սիրելի ժողովուրդ Հայոց, Փառք Աստծո իր դված բոլոր օրդություններուն համար, Փառք Աստծո, որ ամբողջ դարիմը գրցանք դարձյալ հավաքվին եւ Աստծո խոսքերը սերդել, ամենամեծ օրդությունը այդ է սիրելներ, որովհետեւ երբ Աստծո խոսքերը կսերդենք, Աստուծո ուրեմն ավելի մոդիկ կսկանք, եւ Սուրբ Օքին զենքերը մեր վրա արած կլանք, Փառք Աստծո սիրելներ, որ Աստված սիրեց մեզ, սիրեց այնադեն, երբ մենք չսիրվելիք էինք, մենք կսիրենք, երբ որ սիրվելիք են, բայց Աստված մեզ սիրեց, երբ որ մենք չսիրվելիք էինք, երբ որ սիրելներ մենք ամեն մեկս մեղավոր էինք, բայց Աստված սիրեց մեզ նախքան որ մենք զինք սիրենք, եւ այդ սերը Աստված հայտնեց իր միածին որդին աշխարհ գրկելով Հիսուս Քրիստոսը, եւ երևակայեցեք սիրելներ, բոլոր թագավորները իրենց որդիները, երբ որ պիտի ծնին աշխարհի մեջը, Սկիզբեն արդեն լուր գդրվի, փող ու թմբուկներով, ցնցություններով, որ ահավասիկ թագավորազնը պիտի ծնի, արդեն 2 ամսական է, 5 ամսական է, 9 ամսական է, աշուտով ծնավ, եւ հանկարծ կգարտանք, որ թագավորին զավակը ծնավ Բալադին մեջ։ Բայց սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստուծո բարակային այդպես չեղավ։ Աստուծո որդին ծնավ խոնար մսուրի մեջ, որբեսի այս աշխարհի մեջ ամենեն հեդին մնացած մարդիկ անգամ հրավիրեր են։ Ինչու մսուրի մեջ, գիտեք սիրելներ, որովհետև այդ ժամանակ 2000 տարիներ առաջ աշխարհի մեջ ամենեն անարգ քործը կնկատվեր հովիվությունը, ամենեն հեդին քործը կնկատվեր, եւ Հիսուս ուզեց, որ այդ հեդիներուն հասնի մինչեւ, որբես եսե ով որ գուզե զիս ընդունիլ, պետք է ինձիպես խոնարը լա ու սրդով հեզ։ Եվ սիրելի քույրեր եղբայրներ, ծնավ արքան, եւ ոչ թե Հիսուսի ծնունդը ավետեցին մարդիկ, այլ Հիսուսի ծնունդը ավետեցին երկինքեն հրեշտակներ։ Եվ նայեցեք նորեն, հրեշտակները չկացին թագավորներուն, հրեշտակները չկացին գրոնավորներուն, այլ հրեշտակները կացին ամենեն հեդին մնացած հովիվներուն, եւ անոնց ավետեցին ասելով. Սեսի մեծ ուրախություն, ավետիս, որովհետև այսօր ցեզի փրկիչը ծնավ, եւ ցեզի նշանը լասավ,
Նշանը ի՞նչ էր, որ պիտի երթակ դեսնեք, որ մսուրի մեջ խանցարուրի մեջ պատված փրկիչը ծնած է։ Եվ սիրելի քույրեր եղբայրներ, կացին դեսան, որ մսուրի մեջ պատված էր։ Եվ գիտեք, շատ խորունգ խորուրդ մը գա այսօր մեջը, ի՞նչ է։ Անցյալին սիրելներ, երբ որ քառնուկը զոհ պիտինեին աստուծո տաճարին, այդ քառնուկը գառնեին մսուրի մեջ կտնեին, որպեսի ոտքը քեդին վրա չաղդոդեր, եւ այն քառնուկը, որ մսուրին մեջ կտնեին, այդ քառնուկը պիտի զոհվեր աստուծո համար։ Հիսուս մսուրի մեջ տրվեցան, որովհետեւ Հիսուս, ինչպես Հովանես Մգրտիչ հայտարարեց, առաջին գլուխ 29-րդ համար Հովանու ավետարանին, ինչ ասա Հովանես Մգրտիչ. «Ահա ասիկ Աստուծո քառնուկը, որ եկած է աշխարհի մեղքերը վերցնելու»։ Եվ Հիսուսը մսուրի մեջ էր, այն իմաստով, որ Հիսուս Աստված Հիսուսը ղրկեց, որպեսզի ինչը լար, զոհվեր, բադրակվեր մեր բոլորին համար։ Եվ նայեցեք սիրելներ, Հիսուսի եկած նվերները նայեցեք։ Հիսուսի նվեր եկավ ինչ։ Հիսուսի նվեր եկան երեք բաներ. ոսկի, գխորտանշեր Քրիստոսի թակավորությունը, գնդրուկ, այսին խունգ, կնշանակեր Հիսուսի քահանայապետությունը, և զմուրս։ Ինչ է զմուրսը։ Զմուրսը Հիսուսի մահը գխորտանշ է, որովհետև գզմրսեին մարդիկ, մերած մարդիկ, մոմյաները, մամիները զմրսված էին, գզմրսեին։ Գրնակ երևակայել սիրելներ, որ մանուկիմը զմուրս բերեն։ Գրնակ երևակայել, որ այսօր դուներեն հերու մանուկը ծնի, և բարեկամները երթան և իրեն թակաղ տանեն նվեր։ Բայց երևակայեցեք, առաջին իսկ վարգյանեն ահավասիկ գշեշտվի, որ այս ծնող մանուկը ոչ թե բարձ մանուկ էր, այլ այս ծնող մանուկը Աստուծո քառնուկն էր, որ պիտի զոհվեր մեր բոլորի մեղքերուն համար։ Դեսեք, որքան խորուրդ կա սիրելներ, և ինչպես որ Հիսուս քարայրին մեջ ծնավ, այնպես էլ Հիսուս քարայրին մեջ ինչ եղավ, թաղվեցավ, գույս քարայրին մեջ։ Սիրելի եղբայրներ և քույրեր, խորունգ է Աստված Բաշտության խորուրդը, բայց երբ մենք հավատքի աչքերով կմոտենանք, այդ ժամանակ գերգրբակենք մանուկ Հիսուսին դիմաց, որովհետև գիտենք, որ երբ մենք մանուկին դիմաց գերգրբակենք, երգրբակած կլանք Աստուծո որդին դիմաց։ Ողջույն ձեզ, սիրելի քույրեր և եղբայրներ, Տեր Հիսուս Քրիստոսի սուրբ սիրով ողջունեմ ձեզ մեր այս 2023 թվականի վերջին սերտողության։ Աստված սիրելիներ, մեզի կյանք թող բարգևե, որպեսզի եկող տարի թարցիալ հավաքվինք և իր խոսքերը սերտենք։ Իսկ եթե դերը կանչե մեզ, պատրաստ երթանք սիրելիներ, իսկ ինչպես պատրաստ երթանք, այսօր պիտի տեսնենք, սրբվելով, մաքրվելով, սրբանալով։ Բարի կալուստ բոլոր անոնց, որոնք սիրելիներ մշտապես ներկա են այս սուրբ կրոց սերտողության։ Ահավասիկ այս օրը գաբարդենք սիրելիներ 17-րդ դարին այս սերտողության։ 17 դարի է, որ սուրբ կրոց սերտողություն գտնում է այս Ամերիկայի մեջ, Լոս Անջելեսի մեջ։ Եվ Աստուծո կամքով սիրելիներ, եկող տարին 18-րդ տարին կսկսի, և ինչպես ասած եմ, այսօր կգրտնեմ, մինչև կյանքիս վերջին շունչը Աստուծո սուրբ խոսքերը պիտի խոսիմ։ Եվ գուզեմ սիրելիներ, իմ վերջին շունչս ըլլա, փառք ես ասել ու այդպես աչքերը սպագել և Հիսուսին դիմաց սպանալ։ Այդօր համար շնորհակալություն ձեզի, որ այս կան տարի է եկած եք սերտողության, Աստված ձեզ թող օրհնե, և դա Աստված, որ սիրելիներ, ամենքս միասին օրը ուրախությամբ Հիսուս թագավորին դիմաց կհավաքվինք երկնքի մեջ և իր սուրբ անունը կպարավորենք։ Բարի կալուստ սիրելիներ, բոլոր անոնք, որոնք առաջին անգամն է, որ ներկա են, բարի եկածեք, և բոլոր անոնք, որոնք վերադարձած են, բարի եկածեք, և բոլոր անոնք, որոնք համացանցի ճամփով աշխարհով մեկ գետևին այս սուրբ կրոց սերտողությանց։ Գսերտենք սիրելիներ, հայտություն Հովանու գիրքը, հասած են 4-րդ գլուխը, այսօր պիտի սերտենք 4-րդ գլուխու 5-րդ համարը և 6-րդ համարի առաջին մասը։ Բզդիկ վերակաղմը Հովանես ավետարանիչ
ինք պատմոս գղզին աքսորված էր եւ օր մնալ դեսիլ տեսավ եւ դեսիլքի մեջ տեսավ Հիսուսը որ փողի ցայնով իրեն եկավ եւ պատկամներ տվավ Ասիա նահանգի 7 եկեղեցներուն եւ Հովանես գրի արավ ու գրգեց այդ պատկամները յուրաքանչյուր եկեղեցի 4-րդ գլխու մեջ գսե Հովանես որ եւ ահա դեսագսե երկինքը բացված Եվ դեսագսե թուրմը, թուրմը բացված երկինքի մեջ։ Եվ լսեցի նույն ցայնը, փողի նույն ցայնը, որ նախապես լսած էի, որ ինձ եսավ հոսիել, վեր բարձրացիր։ Եվ թուրը բաց էր, ներս մտավ։ Հովանես եւ ներս մտավ Սուրբ Օգիով ապշտակված, ինչ տեսավ։ Տեսավ ամեն բանի առաջ ջերմակ կահմը, որ մեջտեղը դրված է, եւ կահը Kahin vra nstats er mega vor an patsadreli luiserov gjarakayter yev ink'e gse vor kahin vra nstats er mega vor un deske haspis sarjon tangakin kareru phayk uner yev desam naye vor kahin shurj dziadzangar dziadzani kodingar dzirani kodingar Եվ վերջը հանգարց դեսա որ կային դիմաց արջևը նստած էին 24 երեցներ սպիտակ հագուստ հակած եւ իրենց գլխուն վրա ոսկե բսակներ եւ հիմա սիրելներ շարունակությունը նայեցեք այս բոլորի մասին մանրամասն խոսած են հիմա շարունակությունը նայինք ինչ կսե 5-րդ համար այդ քահեն Փայլադագումներ, ցայներ եւ որոդումներ գելեին։ Կահին արչեւ հրապորպոք 7 ճահեր գային, որոնք Աստուծո 7 հոգիներն են։ Նախ եկեք առաջին մասը սերդենք։ Այդ կահեն փայլադագումներ, ցայներ եւ որոդումներ գելեին։ Սիրելներ Հովանես Ավիդարանիչ ավասի գշարունագե նկարագրել թե երկնքի մեջ դեսած կահը բարձ կահը մչեր, ոչ այլ բարձ թակավորի կահ էր, որ բարձ դպավորվիս, որ թակավորին շկեղ կահն էր, այլ սիրելիներ ցույց կտա Հովանես Ավետարանիչ այդ կահին մեծապարությունը, սարսափեցնող մեծապարությունը, և այդ կահը, որ երկնքի մեջ էր, սիրելիներ, այստեղ գսե Սուրբ Հովանես, որ այդ կահին փայլադագումներ, ցայներ, որոդումներ գելեին։ Այս բոլոր արդայդությունները ինչ կնշանակեն։ Նախ ցույց կտան, կխորհրդանշեն, կնշանակեն Աստուծո ներկայությունը եւ հայտությունը, եւ երկրորդ կնշանակեն Աստուծո պատաստանը։ Մեկ-մեկ բացադրեմ ամփոփ ձևով։ Նախ Աստուծո հայտնությունը եւ ներկայությունը։ Անոնք, որոնք սիրելներ ծանոթ են 5 դագարանի քիրքերուն, Ելից կրկին Էքսոդոս 5 դագարան 19-րդ գլխու մեջ գկարդանք, թե ինչպես Աստված 9-րդ գլուխեն մինչև 20-րդ գլուխ հատկապես Աստված Մովսեսի եսավ Սինա լերան վրայեն, ըսավիչի ժողովրդին մոտ, ասե որ 3 օր թող լվան իրենց լաթերը, 3 օր մակրվին, լվացվին, 3-րդ օրը հավաքվին ամենքը, Սինա լերան փոլորդիկը, բայց ոյևէ մեկը չմոդենա լերան, ոյևէ մեկը չտպնա լերան, Որովհետև ես Աստված գսե երկինքեմ պիտի իջնեմ այդ լերան վրա եւ պիտի հանդիպիմ ցեզի Եւ Մոսես իսկապես վերադարձավ ժողովրդին ասավ 3 օր պիտի մակրվիք լվացվիք ցերգիներուն պիտի չմոդենաք 3 օր վերջ Սինա լերան շուրջ պիտի ավակվինք Եվ ոյևէ մեկը չմոդենա լերան, ոյևէ մեկը չտպնա լերան, որովհետև Աստված մեզի պիտի հանդիպի։ Եվ այդ ժամանակ գկարտանք սիրելիներ Սուրբ Գիրքի մեջը, որ Մոսես երբ որ այս բոլորը ասավ, դեսեք ինչ պատահեցավ, գուզեմ գարտալ ցեզի, ուրեմն Ելից Գրքի այս հետևյալ դողերը։ Գսե որ
Հանգարց գսե երրորդ օրը արդուն որոդումներ ու գայծակներ գլային Եվ թանցր ամպը գալ լերան վրա ու խիստ սաստիկ փողի ցայմը այնպես որ բանակի մեջ եղած բոլոր ժողովուրդը զարհուրեցավ թողած Մովսես բանակեն աստուծո առջև հանեց ժողովուրդը եւ անոնք լերանը դակ գայնեցան Սինա լերը բոլորովին գմխար Վասնսի դերը անոր վրա գրագով իջավ ու անոր մուխը հնոցի մուխի պես գելեր եւ բոլոր լերը սաստիկ գթողար Երևակայեցեք սիրելներ Աստուծո ներկայությունը այս մարդիկը որ գծաղրեն Աստված վաղը որ դերը կա պիտի մոխի թարնան չեն գիներ Աստուծո զորությունը Շարունակությունն այսեք եւ քանի որ փողին ցայնը գսաստկանար Մովսես խոսեցավ ու Աստված ցայնով անոր պատասխան տվավ Դերը Սինա լերան վրա լերան գլուխը իջավ ու դերը գանչեց Մովսեսը լերան գլուխը եւ Մովսես ելավ եւ այդ ժամանակ Աստված Մովսեսի տվավ դասնապանիա պատվիրանները հստակ է բայց տեսակ սինելները ինչպես իջավ Աստված փայլատակումներով որոդումներով հզոր զորությամբ լերը սկսավ տողալ եւ մարդիկ սարսափեցան Գամ գկարտանք սիրելներ 77-րդ Սամոսի մեջ Ասաֆը գրած է 18-րդ համար գսե Ասաֆը գնագարակրի թե ինչպես Աստուծո ցայնը որոդի մեջ երկնքի մեջ կլսվի եւ անոր փայլակները գլուսավորեն ամբողջ աշխարը Գամ գկարտանք Հոբի գրքի մեջ 37-րդ գլուխ երկուքեն ինք համար նայեցեք ինչ կսվի Անոր ցայնին որոդումին ու անոր բերնեն ելած շարաչունին մդիկ ըրեք Փոլոր երկնքի դակ գղրգե զանիգա ու անոր լույսը մինչև երկրին զայրերը Անոր յետևեն մեծ ցայմը գելե իր վեհապարության ցայնովը գորոդա ու իր ցայնը լսվելեն հետո ճուշացներ Աստված իր ցայնովը ըսկանչելի գերբով գորոդա ու այնպիսի մեծ բաներ կհանե որոնք մենք չենք կարող հասկանալ Սիրելներ Աստված երբեմն որոդումներում է չեն գխոսի եւ մարդ գրնա չի հասկանալ Օրինակ դամ ցեսի Գիշեք օրը Հիսուս եւ որ գանկնա ձեր եւ իր հորը սավ հայր փառավորեք ու որդիդ Հանգարց Աստված երկինքեն խոսեցավ ըսավ փառավորեցի քեզ եւ նորեն պիտի փառավորեմ Ասիկա Ջան Հովանեսի ավետարանի մեջն է սիրելներ 13-րդ գլուխ 28 եւ 29 համար ուրեմն երբ որ Աստված երկինքեն խոսեցավ Հիսուսի հետ նայեցեք ինչ կսե Հովանես Արաքյալ գսե ժողովուրդը որ հոնգը գտնվեր լսեց ցայնը ոմանք ասին որոդում եղավ մինչեր ով էր խոսողը Աստված իսկ ուրիշները ասին հրեշտակը խոսեցավ իրեն Ուրեմն դեսեք սիրելներ Աստուծո ներկայությունը այսպիսի փայլատակումներով, ցայներով, որոդումներով գլա։ Ատքան հզոր է դիրոջ ցայնը։ Շատ բարի, այս բոլորը սիրելներ ինչ որ ցեզի համար դեր ընթերցեցի, այս բոլորը ցույց կտան Աստուծո հայտնությունը եւ ներկայությունը։ Հիմա մյուս կողմը Այս փայլատակումները, որոդումները նաև Աստուծո Թադաստանը կնշանակեն։ Աստված խիստ միտել այր Թադաստանի մեջ։ Բացի Աստուծո ներկայությունը խորհրդանշել է, այս փայլատակումները, ցայները, որոդումները նաև հայկության կրկի մեջ պիտի տեսնենք երկրաշարժներ, որոդումները, այս բոլորը սիրելներ կնշանակեն Աստուծո ահավոր Թադաստանը։ Օրինակ Եվ որ երկնքի մեջ գայծակները լան, որոդումները լան, անմիջապես ինչ կմտածենք, որ խաղաղ օրբիտ ունենանք, ընդհակառակը ինչ կմտածենք, որ սարսափելի ինչ պիտի դեղադարապ, անձրև կապի, հզոր պոտորիկ պիտի լա, համաձայն եք, շատ բարի, այդպես էլ սիրելիներ հայկության գրքի մեջ բազմիցս պիտի տեսնենք, որ Աստված աշխարհի վրա պիտի թափե իր Թադաստանը Եվ Աստուծո Թադաստանները սիրելներ Աստուծո Թադաստաններում պիտի ընկերանան փայլատակումներ, որոդումներ, երկրաշարժներ, ահավոր ցայներ։ Այս բոլորը պիտի պատահին նեղությանց մեծ ժամանակ։
Եվ գգարտանք սիրելներ օրինակ շատ հետաքրքրականը գիտեք որ 3 անգամ 7 բադիժներ պիտի տապի Աստված երկինքեն երկիր առաջինը 7 գնիկներն են երկրորդը սիրելիներ 7 ուրեմն փողերն են եւ երրորդը 7 անոթներն են բնակներն են որ Աստված պիտի տապի տադաբարդե աշխարը Եվ հետաքրքրական է սիրելիներ պիտի տեսնենք ամեն 7-րդ բադիժին վերջավորության հզոր փայլատակումներ պիտի ըլլան զորավոր որոդումներ պիտի ըլլան զորավոր երկրաշարժներ պիտի ըլլան այս բոլորը ինձ ցույց կտան այս բոլորը ցույց կտան որ սիրելիներ Աստված իր Թադաստանը պիտի տապի ահավոր Թադաստանը մարդոց անհավատ մարդոց գլխուն վրա այսօր իրեն քրիստոնյաները գահալածեն բայց Աստված սիրելիներ իր փառկությունը պիտի տապի եւ մենք օրնակ կգարտանք 18-րդ Սաղմոսի մեջ այս Սաղմոսը սիրելիներ Դավիթ մարգարեն էր որ գրեց հաղթանակի երկմն է Աստուծո ուղված ուրեմն գիտեք որ Դավիթ թշնամիներ ուներ մանավանդ Սավուխ տակավորը եւ Աստված ահավոր գերբով հալածեց Սավուխ եւ Դավիթի թշնամիները նայեցեք ինչ գսե Դավիթը Սաղմոս 18-12 եւ 13 համարներու մեջ գսե անոր ներգայության փայլատակումեն ամբերը գարգուդ ու գայծակ ժայթքեցին Դերը երկինքեն որոդաց, Փարցիալը իր ցայնը լսելի դարձուց, գարգուդով ու գրագոտ գայծակներով։ Գտեսնենք սիրելիներ, որ այս բոլոր փոթորգալից նշանները Աստուծո Հադաստանի նշաններն են, որ պիտի գտնվին, որոնք պիտի գտնվին աշխարհի ուրեմն մեծ նեղության ժամանակ։ Գիտեմ սիրելի քույրեր եղբայրներ որ շատ մարդիկ կան որ չեն սիրել լսել Աստուծո փառկության մասին եւ ճշմարտաբար նաեւ շատ գրոնավորներ ալգան որոնք չեն սիրել ժողովրդին խոսել Աստուծո փառկության մասին որբեսի ճագերդի մեջ հաջախոր չգործընցնեն այլ միշտ քարոզիչներ կան որ միշտ կսեն ամեն ինչ լավ է ամեն ինչ խաղաղ է Աստված սեր է, Աստված ներող է, այո, Աստված սեր է, Աստված ներող է, բայց Աստված նաև պատժող է։ Աստուծո արդորը արդարության վրա հիմնված է։ Աստված սիրելիներ անարդար բաներ չի սիրեր։ Ինչպես որ օրինակ Երկրորդ Թեսաղոնիկեցիներու նամակի առաջին գլխու 5-րդ եւ 6-րդ համարներու մեջ Դեսեք Պողոս Արաքյալ ինչ կսե։ Ձեր համբերությունը եւ հավատքը ապացույց պիտի լան Աստուծո արդար Թադաստանին, որովհետեւ դուք արժանի պիտի լաք Աստուծո արքայության, որուն համար այդքան գդանչվիք։ Արդարև Աստուծո համար արդարություն պիտի լա ցես շարչարողները դանչանքով բաջել։ Աստուծո համար արդարություն պիտի լա սիրելներ բաջելը։ Եվ Մենք գիտենք որ Աստված այո շնորհ կուտա գները գսիրե բայց նաև այդ շնորհը հիմնված է սիրելիներ արդարության վրա Եվ այս պատկերը գիտեք երբ կտեսնենք խաչելության ընթացքին Տեսեք ինչ լավ Աստված Աստված սիրելիներ իր շնորհը իր ներողամտությունը հայտնեց մարդկության նկատմամբ աշխար գրգելով իր միածին որդին որ խաչին վրա Հիսուս իր արյունը տապեց բայց նայեցեք մյուս կողմեն ներողամտության դիմաց Աստուծո խիստ փառկությունը մեղքի նկատմամբ որով սիրելիներ Աստված մեր վրայեն մեղք առավ իր որդին վրա դրավ եւ իր որդին մեռավ մեր մեղքերուն համար բադարակվեցավ ուրեմն Աստված գսիրե մեղավորը այո բայց Աստված գադե մեղքը Աստված չի անդուժեր մեղքը Ադոր համար ինձի մարդիկ կարծեն թուն միասերականները գեյ մարդիկը գսիրես գսիրեմ զիրենք բայց գադեմ իրենց մեղքը գադեմ ինչու գադեմ որովհետև գսիրեմ զանոնք գադեմ որովհետև գսիրեմ իմ դերս չեմ գրնար համացայնիլ իրենց մեղքին հետ Եվ նույնպես սիրելներ ոչ միա միասերականության մասին, նույնը գվերապերի քողերուն, փամփասողներուն, զրբարդողներուն, չարախոսներուն, ամենուն։ Ին նույնիսկ իմ մեջս,
Գադեմ մեղքը։ Եվ այս միտը լա մեր բոլորին սիրելներ գոչումը, որ սիրենք մեղավորը, բայց ադենք մեղքը, երբեք չհամացայնինք մեղքին հետ։ Սաղմոս 9:8 և 9 համարներում էլ տեսեք ինչ կսե։ Աստված արդարությամբ պիտի տադի աշխարը, ուղիղ տադաստան պիտի ներ ժողովուրդերուն, դերը ինք աբավեն պիտի լա անիրավվածին, աբաստան պիտի լա նեղության ժամանակներուն։ Իսկ նույն 9-րդ Սաղմոսի 17-րդ համարի մեջ գսե, «Տեբի մահ պիտի երտանան պարիշները, բոլոր այն ասկերը, որոնք զաստված կմորնան»։ Հստակ է, ան որ գաբաշխարե, պիտի փրկվի, ան որ գշարունակե մեղքի մեջ մնալ, պիտի գործվի։ Այս է, ան արդարի Աստված։ Շատ լավ, վերադառնամ սիրելիներ բացադրության։ Այստեղ Սուրբ Հովհաննես Ավետարանիչ, երբ տեսավ Աստուծո քահեն, փայլատակումներ, ցայներ եւ որոդումներ, գնշարագե որ Հովհաննես Ավետարանիչ գանկրեցավ որու ներգայության։ Աստուծո, այո, Աստուծո ներգայության գանկրեցավ, որտեւ իրեն թիմած թուրը բացված էր երկինքին։ Եվ երկնքի մեջ Հովհաննես Ավետարանիչին ցույց պիտի դրվեր, թե ինչեր պիտի պատահին աշխարհի վաղչանեն անմիջապես առաջ։ Անցնիմ հաջորդ դողը, գսե, քահին առջև հրափորփոք 7 ճահեր գային, գիտեք ճահը ինչ է, չէ՞, ջրակ, որոնք Աստուծո 7 հոգիներն են։ Հիմա ինչ են այս հրափորփոք ճահերը։ Նախ ասեմ, ինչ կնշանակե հրափորփոք, կնշանակե մշտարձարձ, այսինքն միշտ գրագով, որ այսինքն բացարձակ կերպով չեն մարիր սիրելներ, այլ ընդհակառակը միշտ վարեն։ Շատ բարի, շատ հետաքրքրական է, երբ որ գգարտանք 5 դագարանի Զաքարիա մարգարեն 4-րդ գլուխ 2-րդ համար, Զաքարիա մարգարեն ալ տեսավ 7 ջրակներ Աստուծո դիմաց, եւ հրեշտակ հարցուց իրեն, «Գիտես ինչ է ասիկա»։ Սա ոչ չեմ գիտեր ինչ է, եւ հրեշտակ իրեն բացատրեց։ Հիմա այս 7-ը ուրեմն սիրելիներ, հոգիները մենք տեսած էինք ուր, առաջին գլխու 4-րդ համարի մեջ։ Հարցում ցեզի, ինչ են այս հրափորփոք 7 ճահերը։ Սիրելիներ, Հովհաննես Ավետարանիչ արդեն հաջորդ նախատասության մեջ կբացատրի, տեսեք ինչ կսե։ Գսե, քահին առջև հրափորփոք 7 ճահերը, Աստուծո 7 հոգիներն էին, որոնց մասին առաջին գլխու 4-րդ համարի մեջ մենք տեսանք։ Բայց սիրելիներ, հիմա անմիջապես վստահ եմ, որ ձեր մտքի մեջ սկսակ հարցում արցնել, Աստված 7 հոգի ունի։ Աստված 7 հոգի ունի։ Բայց ինչու՞ գսե, որ Աստուծո 7 հոգիները։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ոչ, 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 Աստված 7 հոգի չունի, Աստված 1 հոգի ունի, եւ ադիգա ի՞նչն է, Սուրբ Հոգին է, որ Աստուծո հետ համահավասար Աստված է, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Շատ բարի, իսկ ինչպես պետք է հասկանանք այս 7 հոգիներ բացադրությունը։ Գիշեր անցնող Սերդողության ես սեզի հադուկ կերպով շեշտեցի, որ հայտնություն Հովհաննու քրկի մեջ թիվերը խորհրդանիշ նշանակություններ ունին եւ խորհրդավոր են։ Գիշեք, բացադրեցի 1 թիվը, 3 թիվը, 7, 6 թիվը, 7 թիվը, 12 թիվը եւ այլն եւ այլն։ Եվ ասից էսի, որ 7 թիվը ինչ կխորհրդանշե՞։ Գադարելություն եւ ամբողջություն։ Համաձայն եք։ Սուրբ հայտնություն Հովհաննու քրկի մեջ սիրելիներ, ավելի քան 50 անգամ 7 թիվը կգործածվի եւ կխորտանշի հետեւաբար ամբողջությունը։ Իսկ երբ որ այստեղ գսվի 7 հոգիներ, կհասկացվի սիրելիներ Սուրբ Հոգին 7 շնորհքները, կնշանակեն Սուրբ Հոգին ամբողջական շնորհքը, որ ինչպես որ Սատանան կներգայնա 6-6-6 թիվով, Սուրբ Հոգին կամ Աստված կներգայնա 7-7-7 թիվով, որ կնշանակե գադարելությանց գադարելությունը։ Եվ հետաքրքրական է, քիչ առաջ որ հիշեցի Զաքարիա մարգարեին դեսիլքը, որ ինքալ տեսավ 7 ջրակներ եւ հրեշտակին արծուց ինչ է, հրեշտակը սա Սուրբ Հոգին է։
Ուրեմն աստուծո հոգին է սիրելներ, որ իր յոթը շնորհքներով մեզի կներգայնա, նույնը Եզեկիել մարգարեն տեսավ, Եզեկիել մարգարե առաջին գրքու 12 եւ 13 համարներու մեջ։ Հիմա ինչ են աստուծո յոթը շնորհքները, կամ Սուրբ Հոգին յոթը շնորհքները ինչ են։ Եթե Փանակ եւ Գարտակ Եսայի մարգարե 11-րդ գլուխ 2-րդ համար, այդտեղ սիրելիներ Եսայի մարգարեն գմարգարյանա, թե ինչպես Մեսիան պիտի գա եւ Մեսիային վրան պիտի հանչի աստուծո Սուրբ Հոգին յոթը շնորհքները։ Եթե տեսեք ինչ կսե Եսայի 11-րդ գլուխ, գսե անոր վրա պիտի հանչի, հաշվենք, Տիրոջ Հոգին, իմաստության Հոգին, հանճարի Հոգին, խորհրդի Հոգին, զորության Հոգին, քիդության Հոգին, աստուծո երգյուղի Հոգին, ավասիկ յոթը Հոգիները, այսինքն գադարյալ շնորհքները։ Եվ սիրելի քույրեր եղբայրներ, Սուրբ Հոգին բոլորիս ալ նույն բարգևը չի դար։ Սուրբ Հոգին ամեն մեկուս դարբեր ինչ կու դա, բարգևներ ու շնորհքներ կու դա, սակայն այդ շնորհքներն ու բարգևները Սուրբ Հոգին կու դա, որպեսի բոլորս իրարու ծառայենք։ Այլ խոսքով, համայնական փարիկին համար է, որ Սուրբ Հոգին այդ շնորհքները կու դա, եւ մեզ մեկ ախյալ չէ, այլ Սուրբ Հոգին է, որ այդ շնորհքները գահված են դալու, եւ անոն գծարային սիրելներ մեր հասունության, հոգեոր հասունության եւ բրկության համար։ Իսկ վերադառնամ այս բառին, հրափորփոք, հրափորփոք սիրելներ կնշանակե փոցավար, փոցագեզ, կամ մեկ խոսքով մշտավար, որ երբեք չի մարիր։ Ինչ կնշանակե, կնշանակե աս ինչ ցույց կու դա, ցույց կու դա, որ սիրելներ Սուրբ Հոգին զորությունը եւ փառքը, ցույց կու դա, որ Սուրբ Հոգին համահավասար Աստված է, ինչու, քիչ առաջ ինչ կարտացինք Աստուծո մասին, Աստված ինչով կներգայնար, փայլակներով, որոդումներով, գայծակներով, հավասի գրագի պես, հիմա նույն ձևով Սուրբ Հոգին այստեղ կներգայնա ինչի պես, գրագի պես, որովհետև սիրելներ, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին երեքը մեկ Աստված են, նույնակո, նույն էությունը, համակո, անբաժանելի իրարմէ, ինչ որ մեկն է, իր էյության մեջ նաեւ մյուսն է։ Եվ հիշեցեք, եւ որ առաքյալները հավաքված էին Վերնադան մեջ Պենտեկոստեի օրը, Սուրբ Հոգին ինչ կերպարանքով իջավ անոնց վրա, գրագի լեզուներով, ավասի եսեք սիրելներ, Սուրբ Հոգին գրագի ներկայությամբ, որ գներգայ Աստուծո թիմած կանգնած, այսինքն Աստուծո հետ միասին է։ Շատ լավ, անցնիմ հաջորդ, ուրեմն համարի բացատրության, 6-րդ համարի առաջին մասը պիտի սերդենք այսօր, եկող տարի Աստվածուզե պիտի շարունակությունը սերդենք, որովհետև 2-րդ մասը կսկսի խոսիլ երկնքի մեջ հրեշտակներու մասին, որոնք 4 թեմք ունին, եւ սիրելներ, երտալեն ավելի հետաքրքրական եւ ավելի խորհրդավոր պիտի դառնա մեր սերդողությունը, որովհետեւ միշտ մենք գիտենք, որ հրեշտակները պատկերներով կծված են, չէ՞, պատկերներով կտեսնենք, որ անուշիկ հրեշտակներ կան, նայեցեք, օրինակ ոստեղը մարդկային թիմակիցով եւ այլն, բայց հրեշտակները սիրելիներ նաեւ տարբեր թիմակիցեր ունին, որոնք եթե նկարագրված ձևով այդ հրեշտակները մեզի երևին, եթե երևին հիմա այդ հրեշտակներն մեկը, գարձեմ ամեն քսալ մեր վախեն կմեռնինք, այդքան դարբեր եւ այդքան խորհրդավոր ներկայություն ունին, եւ ամեն մեկ թեմքը իր իմաստ ունի, ադորամար պատրաստ եղեք քալդարի զորացած վերադառնակ, որպեսի այդ բոլոր մանրամասնությունները միասնապար սերդենք։ Հիմա առաջին մասը 6-րդ համարին գսե, քահին արչեր գար նաեւ աբագեղեն ձովու նման տարածությունը, քյուրեղի պես վջիտ։ Բնակրին մեջը, կոնտեքստի մեջը սիրելներ, այս տարածություն բառը չի գա, Զարե Սրբազանը այստեղ նոր թարգմանության մեջ դրած է, որպեսզի ավելի հասկանալի դառնա, որովհետև երբ որ ձով գա, ուրեմն տարածություն գա նաեւ։ Հիմա
Նախ եկեք բացատրենք ինչ կնշանակի փյուրե փյուրեղ բառը ֆրանսերեն եւ անգլերեն ամենք տալ գիտեք գիտեք ինչ կնշանակի Kristal, kristal. Püre gönüşenage, kristal. Այսինքն, makra, makur. Եվ եթե պարարանները պանակ, püreğ հայրեն պարարանները, püreğ պարին դիմացը, հետևյալ հոմանիշը դրված է, դրված է. Ամենա makur, եւ շատ տապանցիկ աբագի. Ամենա makur, շատ makur. Եվ այդ Kristalı silinler ya bortu gnaik mas makur kristalı. Çünkü de serek, yes megan kam de sadece makur kristal. Hisusi tem ki kız pani gazer, yev mez aşkari mez akuin kristal neren megner. Yev kristali mez naik ne kuiner gan mez çe? İnç kuiner gan? Gabuit, gabuit, ganaç, ter voske kuin çe? Այս բոլորը սիրելիներ նաև ցույց կտան ինչը Աստուծո փառքը, հետևաբար Աստված նույնիսկ սիրելիներ այս աշխարհի մեջ այնպիսի քարերը ստեղծած է, որ մենք նմանությունը տեսնելով փորձենք հասկանալ, թե ինչպիսի մակրամակուր, սրբամակուր Աստված ունինք երկինքի մեջ։ Փորձենք հասկանալ գսեմ, ինչու, որտեղ մեր այս ուղեղները, սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր գիտնականները փաստած են, որ սովորական մարդիկ իրենց ուղեղները 5-6 առ 100-ը գործած են։ Իսկ անոնք, որոնք ջինիես են, դաղանդ են, 8-10 առ 100-ը գործած են իրենց ուղեղին։ Այսինքն, մեկ խոսքով, մարդիկ 90-95 առ 100-ը իրենց ուղեղին չեն գնար գործածել, չեն գնար հասկանալ։ Երևակայեցեք, եւ հետեւաբար մեր այս բզդիկ խելաբադիգով, բզդիկ խելքով, մենք պիտի փորձենք սիրելներ հսկա մեծությունը հասկանալ Աստուծո։ Սուրբ Օգոստինոս, Սենտ Օգոստին, իր մասին կպատմվի, որ օրը ինք գուզե Աստուծո խորունք էությունը հասկանալ։ Շատ կփորձե, բայց չաճողի։ Օրն ալ ձովե ձերքին վրա ընկալած ադենը գմտածի Աստուծո այս խորունք Աստվածաբանության վրա, հանկարծ գտեսնի երեխամը, որ փոսմը փորած է ավազին վրա, եւ ամեն վարգան գերտա ճուր են, ձով են, ճուր գառնե Paso, gepere ya posi meç kılıçlı. Gerta, çürü garne ya posi meç kılıçlı. Yev su pokosinos ke gankni ays. Manu ginge nai gerti de babagan yergar. Ne çi gmodena gsevor? İnç kres? Gsevor ays zova, ays posi meç bidi barbem. Օգոստինոս գխնդա, գսևոր բայց անկարելի է, որ այս հսկածով այս փոսի մեջ բարբես։ Մինչ այդ մանուկը Աստուծո գողմեղ երգված հրեշտագեր։ Եթ հրեշտագի գերբարան կստանա ու Օգոստինոսին գսե, Օգոստինոս, եթե այս ձովը անկարելի է, որ այս փոսի մեջ բարբվի, հապա դու ինչպես կփորձես Աստվածային ամբողջ գիտությունդ այս ուղեղի մեջ բարբել։ Անկարելի բան է սիրելներ, անկարելի բան է, անկարելի բան է, այս կյանքի մեջ անկարելի է, բայց երկնքի մեջ, որ ելենք, սիրելի քույրեր, եղբայրներ, ամեն ինչ հստակ պիտի տեսնենք, ամեն ինչ, ինչպես Պողոս Առաքյալ գսի առաջին Կորինթացիներուն համագի 13-րդ գլխու մեջ, գսի հիմա գսի, բղդոր հայլի մեջ են այդպես գտեսնեմ, բայց որ ելեմ, թեմ արդեն պիտի տեսնեմ Աստված։ Այդ ժամանակ սիրելիներ մեր միտքը ամեն ինչ բայցար պիտի տեսնե, ամեն ինչ։ Այնևս մեկը մեզի պիտի չսոլվեցնե վերը, երկնքի մեջ մեկը պիտի չգա ինձ պիտի չսե, հարբարտեմ այսօր երեք շաբթի ենք Bible study չգա, երկնքի մեջ չգա, երկնքի մեջ ամենքը սիրելիներ այս կյանքի մեջ աչքերիս փակեցինք բացինք, նույս կյանքի մեջ, այս ուղեղը ամբողջությամբ ամեն ինչ պիտի ըմբռնե ու հասկնա, անոր համար, եթե այս կյանքի մեջ շատ հարցեր ունինք սիրելի քույրեր, եղբայրներ, որոնք դեր բղդոր են մեր մտքի մեջ, մի մտա օգնիկ, եւ որ այս կյանքեն ելենք, այդ բոլոր հարցումներուն պատասխանները պիտի բարձվին մեր մտքի մեջ։ Ուրեմն վերադառնամ նոր գտագարանի ժամանակներուն սիրելներ,
Ինչու այստեղ ապագի մասին խոսին, այսինքն ասել որ կահին արչև գար նաև ապագեղեն ծովու նման դարածությունը բյուրեղի պես վճիտ։ Այսօր ամենուտալ սիրելներ շատ բարձ է, որ օրինակ նույնիսկ տելեֆոնները կպանակ եւ հայելի գլա, հայելիով գնա դուք ցեզ նայեն։ 2000 տարի առաջ հայելի ունենալը, մաս մակուր հայելի ունենալը անգարելի բան էր սիրելներ, շատ դժվար բան էր։ Հետաքրքրական է, անցյալ անգամին Ղուրանը գկարտայի, Ղուրանի 26-րդ սուրան գա, գլուխը գա, այնտեղ կպատմվի, թե ինչպես, երբ որ Սողոմոնին քով եկավ Թակուհի շապան, երբ որ ներս մտավ դահլիճ, Սողոմոնը քեդինը հայելի մեծ մակուր ըրած էր։ Ուրեմն այս Թակուհի շաբան իր հագուստները վեր պարսացուց գարձեց, որ ջուր է և ջուրերում վրայում պիտի կալե, որովհետև չէր տեսած կյանքի մեջ ինչ էր հայելին։ Ասենիքս ինչ էր, անցյալին սիրելներ մակուր հայելիներ չգային, շատ բղդոր, օրինակ այսօր գիտնականները բեղուներու ընթացքին հայելիներ կդածեն, բայց ինչ հայելին, երբ որ բրնես նայիս տունինգզին կդ մեջը տուն գվախտաս քեզ մե, այդքան գվախտալի կերևի է, գիտեք հայելիներ կան, որ հիմա նույնիսկ դեղերալ կան, որ գմոդենաս հայելին հանգարց կդեսնես, որ մեծ դարձար, գերանաս հայելին հանգարց կդեսնես, թզուկ դարձար, ուրեմն անցյալին հայելիները սիրելներ շատ քիչ կգտնվեին և շատ դժվար էր այսպես մակրամակուր։ Ուրեմն երբ որ այստեղ Աստուծու համար գսվի, որ իր թիմացը վճիտ, մաքուր, հայելի, հայելի մեծ ձով գար, ասել գուզես սիրելներ, որ Աստուծո ցույց կդրվի Աստուծո ինչը, թափանցիկությունը, սրբությունը, մակրամակուր ըլալը, մեծապարությունը, այս բոլորն է, որ ահավասիկ այստեղ ցույց կդրվի։ Եվ չմորնակ, Աստված սուրբ է սիրելներ և սրբության մեջ կպնագի։ Եվ ով որ գուզե սրբության հասնել, ամբա պետք է անպայմանորեն ինչը լա, սրբանա, մաքրվի։ Աստված ինչը ասավ, 5 դագարանի մեջ, Ղևդացներու նամակի 19-րդ գլխու 2-րդ համարի մեջ, ասավ, սուրբ եղեք, որովհետև ես ձեր Աստվածը սուրբ եմ։ Պետրոս Արաքյալալ հավատացյալներուն գոչ ուղեց եւ ասավ սիրելներ, առաջին Պետրոս 15 եւ 16 համարներ, ինչպես որ ձեզ զգանչողը Աստված սուրբ է, դուք էլ սուրբ եղեք ձեր ամբողջ կյանքով, որովհետև գրված է, սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Պողոս Արաքյալ հավատացյալներուն ասավ առաջին Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ 3-րդ համար, որովհետև Աստուծո գամն է, որ դուք սրբվիք եւ ամենևին հերու մնաք բորընդութենե։ Աստուծո գանքն է, որ դուք սրբվիք սիրելիներ։ Դագավին 2-րդ Դիմոթեոսի նամակի առաջին գլխու 9-րդ համարի մեջ Պողոս Արաքյալ գսե, Աստված մեզ բերեց և իր սուրբ ժողովուրդը ըլալու հրավիրեց մեզ։ Սիրելի եղբայրներ և քույրեր, գաղաչեմ ձեզի, եկող դարի նոր կյանքով սկսեք։ Երբեք, երբեք դուք ձեզ մի պաղտադեք ուրիշներուն հետ, որովհետև միշտ մարդիկ ինչ կնեն, գսեն, որ ինչու ինչ գործեր եմ, ուրիշներն այցեք ինչեր կնեն, մենք ուրիշները չենք, մենք սիրելներ Աստուծո զավակներն ենք, Աստված մեզի չսավ, իրարու հետ պաղտադեցեք դուք ձեզ, եթե ուրիշեն լավ եք, ես գոհ եմ, այլ Աստված սավ, սուրբ եղեք, ինչպես որ ես սուրբ եմ։ Մինչև այն ադեմ, որ մենք սուրբ չենք սիրելներ, Աստուծո սրբությունը մեզ գպաժնե իր մե, ինչպես որ ձովը ծամակամասները իրար մեկը բաժնե, երկիրները իրար մեկը բաժնե, մարդիկ իրար մեկը բաժնե, այնպես էլ սիրելիներ, մեր մեղքը մեզ սուրբ Աստուծո մեկը բաժնե։ Ասիկա լավ իմանանք, անոր գուզե երկինք հասնին, պետք է սիրելներ այս ապագեղեն ձովու վրա են քալե, այսինքն սրբության կյանքի մեջ են քալե, որպեսզի կարողանա մոդենալ Աստուծո։ Եբրայեցներու նամակի մեջ 12-րդ գլուխ 14-րդ համար Պողոս Արաքյալ գսե, «Չանացեք բոլորին այդ խաղաղ ապրիլ և վարել սուրբ կյանքը, առանց որուն ոևէ մեկը պիտի չտեսնե դերը»։
Voyeve mega sireliner yete sub çela biliçe desnedere. Հիսուս Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխու մեջ երանիները սավ, չէ՞։ Այդ երանիներու 8-րդ համարի մեջ Հիսուս սավ. Երանի անոնց, որոնք մաքուր սիրտ ունին, որովհետև անոնք Աստված պիտի տեսնեն։ Մաքուր սիրտ ունեցողները, մաքուր հոգի ունեցողներն են, որ Աստված պիտի տեսնեն, սիրելիներ։ Հետևաբար, ոչ Սուրբ Գրոց սերտողության սկալը, ոչ բադրակներու մասնակցությունը, ոչ ծոմդ, ոչ բակդ, ոչ մեկ բան քեզ պիտի չփրկե, պիտի չկարողանաս Աստված տեսնել, եթե սիրտդ մաքուր չէ։ Սիրտը սիրելիներ, քո կյանքիդ հայելին է։ Ասկի առաջ միշտ գործածած եմ այս օրինակը, նորեն գործած եմ։ Եթե հանգարց մեկը քա մոդդ եւ սկսի քեզի ամեն ասելիկներն ու չասելիկները ասել եւ երտալեն վերջ քու բարեկամդ ասե քեզի մի նեղվի իր մի սիրտը մաքուր է, երբեմն մարդիկ ասեն, հա ես այս բոլորը ասի, բայց սիրտս մաքուր է, եթե սիրտդ մաքուր է չես կրնար ասել, որովհետեւ սիրտներ լեզուն գիչնե չրհորին մեջ, ինչպես որ բարանը գիչեցնես չրհորի մեջ եւ ճուր գկաշես, հոն ինչ որ ճուր գա, ճուրը գկաշես, այսինքն գկաշես, եթե մաքուր ճուր է, մաքուր ճուր, եթե որտոդած ճուր է, որտոդած ճուր, նեխատ ճուր է, նեխատ ճուր, ինչ որ քաշես այդ բարանով չրհորի մեջ կա, ան է։ Նույնպես լեզուն սիրելիներ գիչնե չրհորի մեջ, ինչն է չրհորը, սիրտը։ Երթե սրտի մեջ մաքուր ճուր կա, մաքուր խոսք կա, մաքուր մտածում կա, մաքուր թիտավորություն կա, այդ մաքրությունն է որ գկաշե, լեզուն գխոսի, այլապես սիրելիներ թշվախտը բար արժանի պիտի չլանք Աստված տեսնելու։ Եվ ով որ սիրելիներ մաքրվի, ով որ սրբանա, այդ ժամանակ այս ձովը պիտի չլա իր եւ Աստուծո միջեւ, եւ շատ հետաքրքրական է այս չորրորդ գլխու մեջ Հովանես ավետարանին տեսավ ապագեղեն ձովու նման այս տարածությունը, բայց երբ հասնին 21-րդ գլուխը սերդելու այս նույն կիրքին առաջին համարի մեջ, Հովանես ավետարանին պիտի տեսնե երկինքեն գիչնե, նոր երկինքը եւ նոր երկիրը, եւ նախկինները ամենը գանցնին, եւ նա եւ սիրելիներ գիտեք ինչ կան հետանա, ձովը։ Երկնքի մեջ ձով չկա այլևս, ինչու, որովհետև երբ որ նոր երկինքը եւ նոր երկիրը գիչնեն, այլևս հոն պիտի մտնեն միայն անոնք, որոնք սրբացած են, միայն։ Աս սիրելի քույրերի եղբայրներ, որքան կարևոր է որ մենք իսկապես սրբությամբ ապրինք։ Երկրորդ իմաստը նաեւ այս ձովում գուզեմ հետեւյալը բացատրել։ Եկեղեցու հայրերեն ոմանք շատ հետաքրքրական գերբով այս աբագյա ձովուն մեջ, այս ֆյուրեգյա վճի ձովու մեջ գտեսնեն մկրտության ավազանը։ Հինգ դագարանի մեջ, երբ որ Սողոմոնը դաջարը շինեց, գիտեք որ նաև բղինցի ավազան մշինեց։ Ինչ էր այդ ավազանին թերը։ Այն քահանաները, որոնք պիտերտային դաջար մտնեին եւ Աստված բաշտեին, պետք է ամեն բանի առաջ ինչ լային, լվացվեին, մաքրվեին, ստագե։ Եվ հետաքրքրական է որ այս ավազանը երրորդ թագավորած կրկին մեջ 23-ին 26 համար 7-րդ գլուխ այս ավազանը գոչվեր ձով։ Ինքը ավազան մներ, բայց գոչվի այս երրորդ թագավորած 7-րդ գլուխ 23-ին 26 համարները 3 անգամ գոչվի այս ավազանը ձով։ Բղինցի ավազան մներ։ Եկեղեցու հայրեր այս բղինցի ավազանի մեջ սիրելիներ գտեսնեն սուրբ մկրտության ավազանը։ Ինչպես որ քահանաներ պետք է նախ մաքրվեին, վերջը Աստված բաշտեին, այդպես էլ սիրելիներ, անոր այն նորաթարց մարդը, որ գուզե Աստուծո մոտենալ, ամեն բանի առաջ պետք է մկրտության սուրբ ավազանեն մկրտվի, մաքրվի, որպեսզի իր մեղքերեն ծերբ ազատի եւ վերջը սրբությամբ կարողանա Աստուծո մոտենալ։ Անոր համար սիրելիներ, ապագի այս ծովը գա, մկրտության ավազանն է, որ մարդ պետք է այդ մկրտությամբ մաքրվի, սրբանա եւ Աստուծո մոտենա, եւ ով որ մկրտվի,
Քրիստոսի լույսն է, որ իր մեջ կմտնի, Աստուծո շնորհքը, Սուրբ Հոգին զորությունը։ Եվ դա քրական է, երբ մենք մգրտ, մգրտենք ոյը մեգը սիրելներ, կանան գհարցնե։ Ինչու համար, ինչ կուզե այս մգրդվողը, գնքահայրը կպատասխանե, հավատք, հույս, սեր, եւ մգրդություն, շարունակությունն ալ գա, մգրդիլ եւ արդարանալ, սրբիլ ի մեղած, ազատիլ ի թիված, եւ ծառայել Աստուծո։ Ուրեմն, նայցեք, ոչ միայն հավատք, հույս, սեր եւ մգրդություն, այլ մգրդիլ եւ արդարանալ, մգրդվիլ եւ արդարանալ, սրբիլ ի մեղած, սրբվիլ մեղքերե, ազատիլ ի թիված, ազատվիլ թևերեն, չարվոքիներեն, եւ ծառայել Աստուծո։ Տեսեք, սիրելիներ, սուրբ մգրդությունը որքան կարևոր խորհուրդ է, որով մարդ գազադի, գցերպ ազադի մեղքերեն։ Եվ սիրելիներ, մգրդությամբ հետևյալ բաները կպատահին մարդոց հետ։ Առաջին, գցերպ ազադի աթամական մեղքեն։ Երկրորդ, գտարնա Աստուծո որդեգիր զավակ։ Երրորդ, գտարնա Քրիստոսի ժառանգագից։ Չորրորդ, գտարնա Սուրբ Հոգին դաջար։ Հինգերորդ, գտարնա եկեղեցվո ընտանիքի անդամ, այսինքն Աստուծո ընտանիքի անդամ։ Հետևաբար դեսեք, որքան սրբություն է, եւ ադորամար է, որ Հիսուս Քրիստոս Հովանու Ավետարանի երրորդ գրքում մեջ կսե, որ անոր ճուրեն եւ հոգիեն չի մգրդվիր, չի գրնար Աստուծո երկնքի արքայությունը մտնել, անոր չի ծնիր հոգիեն եւ ճուրեն։ Երրորդ բացադրությունն ալ սիրելիներ, եկեղեցական ուրիշ հայրեր այս ապագեղեն ծովու պատկերի մեջ կտեսնեն հրեշտակներու ներկայությունը։ Քանի որ այստեղ սիրելիներ փյուրեղյա ծևով կներկայացվի, չմոռնակ, որ հրեշտակները մակրամակուր հոգի էակներ են, մակրամակուր, անորամար է, որ մենք հրեշտակները երբ որ տեսնենք, եթե տեսնենք, լուսավոր կտեսնենք, լուսավոր։ Եվ այս հրեշտակները Աստուծո դիմաց կանգնած են, գսեն եկեղեցական հայրեր, որոնք գծարայեն Աստուծո եւ իր գամքն է, որ գգադարեն։ Եվ վերջապես, սիրելի քույրեր, եղբայրներ, ճիշտ է, որ Աստված երրորդ երկինքի մեջն է, բայց երկինքը երկրեն հերու չէ։ Աստված սիրելիներ մեզի հետ հաղորդակցության մեջ է։ Եթե դեսեք այս ձովը, որ գա, ասիկա սիրելիներ, Աստուծո հաղորդակցությունն է մարդոց հետ։ Եվ սակայն Աստված գուզե, որ իր հետ այդ հաղորդակցությունը լա ինչով? Սրբությամբ, մաքրությամբ։ Իմ օրհնյալ հոգևոր հայրը Զարեսրբազան հետևյալը գսե, կգարտամ իր խոսքերը. Աբագյա ձովը ցույց կտա մեկ կողմ է Աստուծո աշխարհեն բաժնված ըլլալը, մյուս կողմ է անբաժան ըլլալը, մնայուն մոդիկությունը։ Աստված հերու եւ անչատ չէ աշխարհեն, այլ մնայուն գերբով գաբի մեջ է աշխարհին հետ եւ գեհետակրկրվի աշխարհով, նախախնամողն է անոր։ Եվ աստվածային հայացքը գդրված չէ աշխարհեն, այլ ամեն բան բարձ ու հստակ գերբով կպատկերանա անոր աչքին, որովհետեւ անոր հայացքն ու գիտությունը կտապանցեն ամեն բանի։ Չկա առարացմը, որ Աստուծո դեսողութենեն վրիբի, անիկա բարձ ու հստակ կտեսնի ամեն ինչ իր ամբողջ մերկությամբ, եւ անոր է, որ հաշիվ պիտի տանք։ Այս խոսքը արդված է Եբրայեցիս 4-րդ գլուխ 13-րդ համար։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ես զրագացնելով այս բոլորը, հետևյալը ասեմ. Երկինքը երկրին հետ հաղորդակցության մեջ է։ Աստված իր ստեղծած առարածներուն հետ գաբի մեջ է, մեզի հետ գաբի մեջ է։ Սակայն ինչպես որ ձովը քիչ առաջ ասի, իր արմեգը բաժնեց ցամաքամասերը, երկիրները, մարտիկը, նույնպես մեղքը մեզ գպաժնե Աստուծմե։ Գուզենք Աստուծո հետ հաղորդակցիլ սիրելիներ, գուզենք Աստուծո մոտենալ, միակ ճամփան սրբության ճամփան է։ Ինչպես որ Աստված Եբրայեցի ժողովուրդը գարմիր ձովեն անցուց եւ վերջը հասուց խոստացված երկիր, նույնպես ալ Աստված սիրելիներ գուզե մեզ այս ապագիա ձովում վրային անցնել, այսին սրբության մեջ են անցնել, որպեսի վերջը հասնինք խոստացված երկիր, հավիտենական կյանք։
եղբայրներ եւ քույրեր, եկեք այս դարվա ավարտին ուխտ ընենք, Սուրբ Հոգին խնդրենք, ասենք, Սուրբ Հոգի Աստված, օգնե ինձի, որպեսզի մաքրվեմ, օգնե ինձի, որպեսզի սրբանամ. Եթե սիրելիներ դարիները բարձրապես թվականներով պիտի փոխվին, բայց մենք պիտի չփոխվինք, զուր է, որ մաղթանքներ ունենք դարվա սկիզբը. Խնդրենք Սուրբ Հոգին, որ օգնե մեզի. Օգնե մեզի, որ մենք սրբության ճամբու մեջ ենք ալենք. Եվ եղբայրներ, քույրեր, դուք չեք ճանչնարձիս. Ես էլ չեմ ճանչնարձեզ ձեր հոգին մեջը. Դուք չեք գիտեր սիրելին իմ հոգիս մեջ, թե ինչ բղձություններ կան. Աստված ու ես գիտենք. Եվ ադոր համար ամեն մեկս պետք է աշխատինք մեր անձին վրա. Ադոր համար Հիսուսը ասավ. Նախ աչքի մեջիդ քերանը դես, վերջը եղբորդ աչքի մեջին բզդիկ շուղը. Հետևաբար այս եկող դարին ուխտ ենք սիրելներ, որ ամեն մեկս մեր մեջ բամը փոխվի. Եթե հոգևորապես դգար էինք, զորանանք. Եթե պամպասող, չարալեզու, զրբարդող խոսքեր ունեինք, մաքրենք մեր սիրտը, հոգին, լեզուն, ես սրբանանք. Եթե սիրելիներ որոնգական խորհուրդներ ունեինք, մաքրենք, մաքրվինք Սուրբ Հոգին զորությամբ, ես սրբության ճամբու մեջ կալենք. Այլ խոսքով, ինչ մեղքեր որ ունենք սիրելիներ, Աստուծո դիմաց բերենք, որովհետև չենք գիտեր, որ երբ մեր կյանքի վերջին օրը գլա, բայց այնպես ապրինք, որ կարծեք այսօր մեր կյանքի վերջին օրն է, անոր համար խոստովանությամբ, աբաշխարությամբ դիրոջ դիմաց բերենք մեր մեղքերը, եւ դիրոջ ողորմությունը խնդրելով հավիտենական կյանքին արժանանք. Ամեն. Սիրելի քույրեր, եղբայրներ, ամեն դարբա ավարտին իմ խորում երախտագիտությունը սկա այդեմ, ամեն բանի առաջ մեր երկնավոր հորը, որ այս սկան կյանք շնորեց մեզի մինչև այս օրը. Շնորհակալություն քեզի, մեր երկնավոր հայր, որ մեզի հավաքեցիր ամեն երեքշաբթի այստեղ, որպեսի քո ողորմությամբ, Սուրբ Հոգին իմաստությամբ և մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով քո խոսքերը ծերդենք. Այդ խոսքերը դեռ սերմի պես թող աճին մեր մեջ և անբդուղ չմնան, և այդ խոսքիդ հունդերը դեռ ոչ թե թող հանդիպի մեր գարձր սիրտին, ոչ այլ փուշերուն, այլ թող հանդիպի դեռ բարար թողին, որպեսի աճի բազմանա և արդյունք տա. Շնորհակալությունս կհայտնեմ ձեզի սիրելիներ, սիրելի քույրեր, եղբայրներ, որ այս կանդարի միասնապար խոնարհությամբ գետևինք այս սերդողությանց ու հավատքով իրար կճանչնանք. Մեզ իրարու միակ գաբող գամուրջը, թելը Աստուծո խոսքն է, Աստուծո հոգին է, այդ է, որ մենք մեզ իրարու թեմ դիմաց բերավ և մենք իրար ճանցանք. Այլապես սիրելիներ, իմ ճամփաս ուրիշ ճամփա բիդլար, ձեր ճամփան ուրիշ ճամփա բիդլար. Բայց եթե հիմա մենք այսօր թիմակի ձերով ալ իրար լավ կճանչնանք, որովհետև Աստուծո խոսքն է, որ մեզ իրարու կգաբե, եւ շնորհակալություն, որ ամեն անգամ եկած եք, կաչալերած եք, Աստված ձեզ առատապես ողորտն է, եւ ձեր ընտանիքներու մեջ սեր, խաղաղություն, օրհնություն բերե։ Այս Սուրբ Կրոջ սերդողության երևցող բաժինը ես եմ, սիրելիներ, բայց այս Սուրբ Կրոջ սերդողության չերևցող աշխատողներ կան։ Եվ գուզեմ իմ խորունգ շնորհակալությունս հայտնել այդ խոնար աշխատողներուն, որոնք լուր գերբով սիրելիներ, ամեն աշխատանք կտանին, մեծ աշխատանք է, մինչև փոքրը, կարևոր չէ, Աստուծո դիմաց այդ բոլորը ընդունելի են։ Ես գուզեմ սրդանց իմ շնորհակալությունս հայտնել ամեն բանի առաջ սիրելիներ, իմ հոգևոր եղբորը Սամոյին, որ սիրելիներ, որ այս ամբողջ ինտերնետային, ամբողջ վիդեո արձնակրությանց գլխավոր բրեյնը, ուղեղը Սամոն է, և այս սկանդարի է սրբությամբ, խոնարհությամբ, առանց ոչ մեկ, ուրեմն, մեջտեղ գալու, առանց ագգալությամբ, այնքան խոնարհությամբ կատարած է, որում իմ երախտագիտությունս կհայտնեմ, Սամո, Աստված քեզի օրհնե։ Նաև սիրելիներ, ամեն մեկում բզիկ նվերն արգուզեմ դալ,
Այո։ Ուրեմն Սամոն ինքը քանի որ խոնար տղա է, բզիկ տղա է, իրեն բզիկ նվերում է։ Հաճորդը, գարկով չեմ ասել սիրելներ, բայց ասեմ, մենք ամեն անգամ, որ այստեղ Անուշի Անուշի գավաքվինք և գերկենք, մեկատ այստեղ խոնար մարդ մգա, որ անգույնը կաշված, այսպես ցերկերու գախարտություն ունի, մեջիկ ունի, որ մեզի աղվոր-աղվոր այս երկերը գեղեցկացնե, մեր շատ սիրելի Արմեն եղբայրը սիրելին է. Արմեն եղբայր, այն շատ շնորհակալություն։ Ժողովուրդ շատ բզիկ նվերներ են, բայց Սիրելիներ, գուզեմ նաև ասել, որ Արմենին ես այս վերջին երկու երեք տարիներուն ծանոթ եմ և այնչափ երախտաբարդ եմ, որ միշտ ուկա և գնվակե, բայց Արմենին մեզ գաբողը իմ հոգևոր եղբայր Սեղաձե Արան և Արանալ Սիրելիներ ամեն անգամ այս աշխատանքին մեջ իր նվիրապերումը ունի։ Արան, իջիր։ Սիրելիներ, երկու հոգիներ կան, որոնք թշպախտաբար ներկա չեն այսօր, բայց իրենց մեծ ներդրումը ունին, մեկը Սամոյին հետ միշտ մշտական կիրեք, Սակոն է Սիրելիներ, Սակոն թշպախտաբար ոչ է, բայց բարեբախտաբար իր ընտանիքին հետ Սալվադոր, Սալվադոր ջան փորձածի, այդ պար վերադարձին իր նվերը կստանա, և նաև վերը երկու հոգիներ կան, որ միշտ այս ուրեմն վիդեոները գտարցնեն, հոգևոր եղբայրս մեկը Էդգարն է, որ թշպախտաբար այսօր անանգիստ էր, գրիպ էր, ադրամար չգրցավ կալ, իսկ միսը Սիրելիներ խոնար Աստծո զավակները մեկը Արարատն է, Արարատ Եգուր, եվ ասեմ Սիրելիներ, որ իսկապես այս ձանը խաչը, ձանը կրագալը ամեն անգամ երկու հարկ վարգիչեցնեն վեր կհանեն։ Աստված որդ է, պոլորինալ, իսկապես, և պոլորիտ անխդիր, եղբայրներ և քույրեր։ Ես հովանավոր չունիմ, իմ հովանավորս Աստված Բաբան է և թուգեք, բայց նաև ասեմ, որ եղբայրներ կան, հոգևոր քույրեր եղբայրներ կան, որոնք իսկապես իրենց նյութապարույական օժանդակությունը կբերեն ամեն անգամ, ինչ որ մեր այս սերդողությանց վարձքին, այս եկեղեցու վարձքին պիտի ելա, իրենց ընտանիքներեն բաժին կանեն նաև այս մեծ ընտանիքին, որոնց ես կուզեմ չեմ ուզեր անունները տալ, բայց երախտագիտությունս կուզեմ հայտնել, թող ինչ որ իրենց աջ ցերքին դվածը դվավ, Աստված թող իրենց ընտանիքին վրա փյուրաբադիկ ավելի օրհնություն դան Սիրելիներ, Աստված օրհնե բոլորինալ, իսկապես հատուկ ծափարություն, և այս ծեր դված նվերներն ալ սիրելի եղբայրներ քույրեր, թե մեր եկեղեցու այս ձախսերուն է, որ գողոքացվին, և թե նաև Հայաստանի մեջ նահադակ զինվորներու ընտանիքներու և նաև արցախահայության գարիքներուն է, որ ինչ որ գրնանք մեր նյութապարույական օժանդակությունը կբերենք։ Եվ վերջապես Սիրելիներ, չեմ գրնար իմ օրհնյալ երախտագիտությունս չհայտնել, այս բոլոր աշխատանքները լրելիան գադարող, այս թերթիկները ուղարգող, տասավորումները անող, ինձի կլուխես մինչև ոտքիս զայրը սիրուն հակցնող, քիչ առաջ այդպես կսեր, որ կնար քույրը, Գայանե քույրը, ասա, որ ինչ սիր։ Պատուսխայի պես, այս պատուսխայի ինձի գադարողը Սիրելիներ իմ օրհնյալ կյանքի ընկերն է Լիլիան, իսկապես
24 ժամ գտեսնեմ որ ես աշխատիմ ինքը ամեն ինչը գզոհե որպեսի այս ուրեմն սերդողությունները ամենօրյա ուրեմն պատկամները լան եւ ասեմ որ եկող դարի հունվար 1-ին սկսյալ Լիլիան նոր ծրագիրներ ինձ հայտնաձև որ պետք է ինտերնետով գադարեմ ծեր բոլորի բարիքին համար հետեւաբար ամեն անգամ որ հանգարց նորություններով կամ դամ նոր հակուստերով սիրուն սիրուն հակուստերով կամ չգարձեք իմ ճաշակը սիրելներ ադիգա իմ օրտնյալ գողագիցից ճաշակն է եւ աստված ինձ լավակույնին լավակույնը տվածե որոն համար շատ շնորհակալ եմ շնորհակալ օկյակ քեզի այսքան մեծ սիրույթ եւ մեծ աշխատանքի համար լավ օվ Լիլիայինը վերը քախնի վերջարանցին գտան շատ բարի սիրելիներ քանի մոգիներ պապակ հայտնած են քանի որ դարվա վեր չէ 10 վարյան ավելի եթե մախտանքներ ունիք Գայանեկույրի գուզեց որ կա առաջին եգուր Գայանեկույր Վերջը ցեզի նաև Գարաբեդի իղբայրը Անուշիկ մի դինավակե Եգուր մոտս Հայ պարսացիր պարսացիր արի Շատ լավ ծեր սերդի թարգմանը դերևս կլա Գայանեկույրը դեսնենք Խնդրեմ Սիրելի քույրիկներ, իմ շատ սիրելի հավատացյալ ընկերներ, ամեն անգամ կարոտ եմ, որ ես եկեղեցին հայ պարտերի շատանան, որովհետև այս ձեռքբերումները, որ մենք ունենք ամբողջ տարվա արդիր, ի պատիվ հայ պարտերին եմ, ինչ ձեռքբերումներ ունեցան, ինչպես աճեցին, ինչպես դպրոցում երեխաները դասարան ու դասարան բարձրանում են գիտելիքներն ավելանելով, ավելացնելով այդպես մենք ենք բարձրանում եւ մեր կյանքի մեջ այնպիսի փոփոխություններ են լինում որ դրա համար հարկ ենք տալիս առաջին Աստծուն եւ ամեն անգամ օրհնում ենք հայ պարտերին Աստված զորացնի մեր կյանքի ընթացքում եղել են դժվարություններ, հիվանդություններ, տկարություններ փոփոխությունների մեջ ենք ընկել, սարսափի մեջ ենք ընկել, բայց մի բան իմացել ենք, որ հիմա գնալ հայ պարտերին կասեմ Եվ այդ եղել է, կարծում եմ բոլորիս հետ է եղել։ Ուզում եմ ավոճել, ուզում եմ բոլորը ծանոթենք, որ հաստատ մնա այս ընթերեսին։ Այլ ավելի ավելանա։ Հայ պարտերը էլ ավելի զորացնի Աստված հայ պարտերին։ Որտեղ այն գիտությունը, այն մտքերը, Աստծո խոսքը, որ մեզ տալիս է, ոչ մի ուրիշ տեղից չենք կարող ներսնել։ Այնքան շնորհակալ եմ Աստծո ժողովրդը, ձեր ամենից էլ եմ շնորհակալություն հայտնում հայ պարտերին։ Որ Աստված իրենց զորացնի։ Մեկ տարի ինչ ձեռքբերումներ ունեցան։ Ամեն մեկս պետք է մտածենք այսօր ինչ սովորեցին։ Եվ այդ փոքրիկ քայլերով գնում ենք առաջ, որ ոչ մի տեղ չեն կարող ներսել։ Շատ քարոզիչներ կան, նայում ենք համացանցով, բայց այն խորությամբ լինի ավետարանի, լինի պատմությունների, լինի իր ուսուցիչ Զարեստը պազանի մեջ բերուններով, որովհետև կարդալով մենք չենք կարող հասկանալ ոչ մեկը։ Ես ուզում եմ այս նոր տարվա այս տարի ինչ որ սովորել են, ինչ լավ բան կա, մեզ հետ տանենք 2024-ին, նույնիսկ լավ մարդկանց մեզ հետ տանենք 2024-ին։ Ինչ վատ բան կա, թողնենք այստեղ մեր մեջ, մեր բնավորության մեջ, մեր ընկերության մեջ, մեր վատ գործերի մեջ, թողնենք այստեղ մնա, մենք նորովի մտնենք 2024-ին։ Ուզում եմ սրտալ շնորհավորել հայ պարտեր ձեզ, հաջողություն ունենան, առաջին առողջություն, սեր միություն ունենան Լիլիայի Եղիրյասի։ Ինչպես ասում ես Լիլիան, այո, յուրաքանչյուր օգնած գեղեցիկ տղամարդու հետևը կանգնած է մի հատ օգնածքի։ Առաջ եթե դուք չասեք են, մենք տեսնում ենք եւ ձեզանով մենք էլ ենք ճաշակվել, սկսում ենք սիրուն ակնվել։ Միայի դուպա, միայի աշխատանքը չէ վածով, բայց ակնարու է բոլորի աչքին։ Պետք չի, որ բերանով ասել, լավ երկում։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել քաղաքացիության, Լիլիայի Եղիրյասին, Լիլիայի ժամեսեր քո ապակներ կա, շատ սիրում եմ ձեզ, օրհնյալ լինի քո ծնողը, որ քեզ նման զարմանալ։
Chris. Asiga Khoranev, asiga Jarcher Abris. Ուրիշ մեր Գաբոր Գապապակի։ Այո, չենլա, դեսակ ամիջապես ծեր պարսածուց իմ Զոքանչիգը։ Սիրելներ մարդիկ ինձ ինձ ասել որ հայբարձև լավ գերեվի սկոր։ Եվ որ լավ գերեվի ուրեմն Զոքանչս լավ գերծուցած է ինձ սիրելներ։ Կարաբի դեխար վերջում միտմակես։ Քեզի շատ եմ սիրում։ Մոդեցու։ Ուրեմն որտեղից սկսենք։ Սկզբից ողջունում եմ բոլորիդ, արդեն առանձին բարևել եմ, բայց քանի որ մեզի հիմա աշխարի բոլոր հայերն են նայում, ուզում եմ ասեմ, ողջույն սիրելի հայեր աշխարի որ անկյունում էլ որ դուք գտնվում եք, բայց ամիջև հայ Պարթևի շնորհակալություն ասելը, ուզում եմ դիմել Հայաստանում ապրող բոլոր զոհված տղաների, ծնողներին, զավակներին, հարազատներին, բարեկամներին, հարևաններին, զավակներին։ Ուզում եմ ասեմ, որ սիրելի մայրեր, սիրելի կանայք, սիրելի զավակներ, նրանք ովքեր որ գնացին ու չվերադարձան, մեր բոլորի սրտի մեջ են ամեն օր։ Մեր բոլորի կյանքը ես հավատում եմ, որ ինձանից սկսյալ, ես գիտեմ, որ բոլորը նույն զգացումներ եք ապրում։ Մեր ծիծաղը առաջվա նմանը չի, ինչքան էլ որ ծիծաղում ենք։ Մենք հաց ուտելու չի լինում, որ մեր աչքից արցունք չկաթի։ Չի լինում, որ մի գիշեր պարկեն քնենք ու չասենք Տեր Աստված խաղաղություն թող մեր հայրենիքին լինի, դրանից հետո շարունակում ենք, ասում ենք Տեր Աստված կանգնեցրու մեր թշնամուն։ Երբեմն աղոթքներս կիսատ եմ մնում, բայց սկսել եմ աղոթել թշնամու համար, որ իրանց միջից ատելությունը դուրս գա, որովհետև այդ ատելության պատճառով է, որ մենք այսքան կորուստ ունենք։
Մենք չենք կործրել 4000 զավակներ, եղբայրներ։ Մենք կործրել ենք 4000-ի համար տարապող 4000 զավակներ, հերոսների զավակներ, մայրեր, ընկերներ, բարեկամներ, հարազատներ, հարևաններ։ Մենք 4000-ը բազմապատկած քանի 4000-ներով տարապանք ենք ապրում ամբողջ հայերս։ Եվ մեզի մենակ մի բան է մնացել, որ մենք հավատքով զորանանք։ Գիտեք, որ աղանդավորական շարժումը, այսօր էլ կուսակցությունները տարբեր, բոլորը աղանդավորների նման բաներ են։ Ամբողջ հայ ժողովուրդը սատանա տարբեր դիմակներ ունի։ Ուզում ա, որ մեզի բոլորիս իրարից բաժանի։ Ես ուզում եմ ասեմ, որ աշխարի բոլոր հայերին, մենակ Հիսուս Քրիստոսի սերով մենք կարանք բոլորս միաբան լինենք, մեկ հավատք ունենանք, հույս ունենանք, հավատք ունենանք, սեր ունենանք, համբերություն ունենանք, իրար ձեռ մեկնենք, իրար օգնենք։ Երբեք մի անգամ Հայ Պարթևն ասեց, շատ նեղված է, զոքանչ հոգիդ սիրտդ մի կարծրացրու։ Երբեմն կլինի, որ շատ ծանր հոգեկան վիճակի մեջ կնես, սիրտդ կկարծրանա։ Այդ խոսքին վրա շատ ծանր ազդեց, որովհետև ես իսկական զգում էի, որ իմ սիրտս էլ արդեն, երբ որ սկսում ես անտարբեր դառնալ, դա դանդաղ մահ է մեր ազգի համար։ Մենք չենք կարող անտարբեր ապրել իրար հանդեպ։ Մենք չենք կարող ամենօրյա Ամերիկայի կյանքի մեջ մի օր մեկ վայրկյան մոռանանք, որ Հայաստանում մենք ունենք հայրենիք, Հայաստանը մեր հայրենիքն է, ունտեղ ապրող լիքը ընտանիքներ, որ իրանց զավակներին կորցրել են, և այդ ընտանիքները մինչև մահ իրանք տառապանքի են մատնված։ Մեզ պետք են, որ մեր հավատացյալ հոգիները, մխիթարիչներ աշխատեն հայրենիքում ապրող ամեն ընտանիքի այն մարդկանց, ովքեր կորցրել են մի բան, որ այլևս հետ չեն կարող բերեն։ Դա տուն չի, որ կորցրել են, նորից կառնես, աղքատ կարաս ապրես, դա մարդկային կյանք է, որ այլևս հետ չի գալու։ Խնդրում եմ, որ արթուն լինեք ձեր հավատքի մեջը։ Խնդրում եմ, ձեր հավատքը մենակ ձեր անձնական անձի համար չօգտագործեք։ Ձեր հավատքը հայրենիքի մեջ ամեն մեկդ քթեք մեկին և մխիթարիչ աշխատեք։ Ես կյանքում չէի իմանում, թե մխիթարել բառը ինչ է։ Երբ որ ես սկսեցի, որ մեկ ընտանիք, որ ինքը իմ որդի գրված է իմ կյանքիս մեջը, ես հասկանում եմ, որ ինչքան իմացությունս քիչ է, այդ որ բառը պետքա վերցնեմ, այդ ոնց պիտի խոսամ։ Նույնիսկ չեմ ասում, բարև, ոնց ես, ասում եմ, բարև, զանգեցի, որ ձայնդ լսեմ։ Այդտեղից սկսվավ իմ ամեն մտածելով խոսալը, որ մարդիկներ կան, իրանք կարծում են, որ իրանց զավակները կորսվեցին, իրանց հարազատները այլևս չկան, էլ իրանց ամեն մարդ իր կյանքով է ապրում, իսկ իրանք մնացին իրանք, իրանց ցավի մեջ ու մենակ։ Մի թողեք մենակ այդ մարդկանց։ Այսօրվանից ամեն մեկը, եթե որևէ մեկը չունեք, ազնապես գթեք և միջև ձեր կյանքի վերջը, այդ կյանքերը, ով քանի տարի պիտի ապրի, վերջացած կյանքեր են։ Իրանք նոր տարիներին չեն ուրախանում, իրանց սրտի մեջ միշտ տխրություն կա, իրանց տան մեջ իրանց զավակների հագուստները կախած և իրանք էլ ապրել չգիտեն, իրանց ձեռքերը կոտրվել ա, որ կերակ ուրեփեն։ Մի ապրեք, խնդրում եմ ձեր համար, խնդրում եմ աշխարի բոլոր հայերին, այդքան միլիոն հայ կա դրսում, այդքան ինչքան ցավող ընտանիքներ կան, ամեն մեկը օգտակար եղեք մեկին, ամեն ձևով կարող եք անեք դա։ Լեցու մարդիկ կան, որ երեսների վրա երես են սարքում, մարմնի վրա մարմին են սարքում, ամեն ինչ անում են, բայց հիշեք, որ հայրենիքում կապ չունի իրանք լավ են ապրում, կապ չունի, որ նյութապես իրանք հարմար են, հեչ կապ չունի, եղեք իրանց կողքին, որ իրանք իմանա, որ ես աշխարից մի օր հեռանալու են, մենք իրանց երբեք չենք մոռացել, մոռանալը բարդ չի, սիրելն էլ բարդ չի, դրանք կյանք են։ Ես այդ կյանքը ուզում եմ, որ մեր հայերի մեջ մեր հավատքով վերածնվի, առանց հավատքի և բացի դրանից էր իրանց հետ շփվելով, դուք իրանց Աստծո կմոտիկացնեք, Աստված մեզ իմաստություն տա, մենք էլ կարողանանք խոնարհ լինենք, սովորենք, որ կարողանանք ուրիշների կյանքը միջնորդ լինենք փոխելու համար։ Այսքան ստեղ կաննենք, հիմա Հայ Պարթևին, այն ինչ որ խոսացի, երախտապարտեմ Հայ Պարթևին, որովհետև իրանով ա, որ իմ ուղեղս, երբեմն մեր ուղեղը ժանգոտած ա լինում, երբեմն սառած, երբեմն կյանքի մեջ մենք մոռանում ենք, ով ենք, ուր ենք, ուր ենք գնում, ինչի համար ենք ապրում, շատ անգամ հետո կանգնում ես մի տեղ ու պատին ես սեղմովում ու սկսում ես հարցնել, ինչի համար եմ ես ապրում, ինչն ա իմ նպատակը, այսօր որ օրը տանցավ, ինչ արեցիր Աստծո համար, ինչ արեցիր, որ մնայուն ա։
Այդտենց շատ ամեն գիշեր պարկելուց առաջ, բարձին գլուխը դնելուց, միշտ պիտի աղոթքով մտնենք ու հետո միշտ մեզ հարց տանք, այսօր ինչ թողեցինք աշխարի վրա։ Ես շատ սխալ բաներ եմ անում, հանկարծ ինձ չտնեք, թե այդպես բաներ եմ խոսում, կարծես թե ես շատ խելացի մեկն եմ։ Ես էլ եմ սխալվում, ես էլ մեղքերիս մեջը մեղքեր ունեմ, ես էլ կարող եմ սխալ պահին, ոչ ճիշտ պահին, ոչ ճիշտ խոսել, բայց զղջալ գիտեմ, որտեղ միշտ զղջում եմ ամեն գիշեր։ Ես ամեն ինչի համար շնորհակալ եմ ձեզ Հայբարթը, որովհետև այն բոլոր զգացումները, որ ես ապրում եմ, իմ կյանքս փոխվել է, չէ որ շատ է փոխվել, բայց փոխվել է, հեղաշրջում եղել է, դրա համար եմ ձեզ շնորհակալ, սիրելի Հայբարթը։ Հայբարթը միակ եմ վարդապետներից է, որ երբ որ գիտեք ինչ եղավ, չեմ ուզում բարձր խոսամ դրա մասին այլևս, որ մեզ բոլորիս առաջնորդեց եկեղեցին, ես առաջի գայթակղվողներից էի, որ այլևս չէի ուզում եկեղեցի գնալ։ Հայբարթեմը այն միակ վարդապետն է, որ երբ որ դուրս եկավ, բայց երբեք գայթակղության ճանապարհին հավատքին գայթակղության, ոչ առաջնորդեց, ոչ առաջնորդվավ, ոչ էլ թողեց, որ մենք առաջնորդվենք, ճիշտ է։ Հայբարթեմը միակ վարդապետն է, որ երբ որ վարդապետներ Տեր Հայրեր դուրս են գալիս, սկսում են քարն դեր եկեղեցու վրա, որ մեզ միշտ պահեց ճշմարտության մեջ, և մեզ միշտ ուղորդեց, որ մենք գնանք պատարագի, որ մասնակից լինենք պատարագի Սուրբ հաղորդությանը, որ հեռու չմնանք մեր առաքելական Սուրբ դավանանքից։ Շնորհակալ եմ դրա համար ձեզ Հայբարթե։ Հայբարթեը մի բան միշտ ասում էր, ես շատ եմ մտածում Աստծո խոսքերը. Սիրել մարդը, ատել մեղքը։ Երբ եմ մտածում եմ, ոնց կարող եմ, օրինակ ես մարդուն սիրեմ, ինձ այսքան ցավացրել է, հետո ասես, որ մտածում ես, ասում, է Աստված ոնց սիրեց ինձ, որ իր կյանքը արյունը թափեց իմ վրա, հետո մտածում ես, որ այս մարդը լավ, այս պահին սխալվավ սենց ասեց, բայց չկա մի մարդ, որ լրիվ կործանված, ամեն մարդու մեջ լավ բաներ էլ կան, վատ բաներ էլ, սխալ էլ, ճիշտ էլ։ Շնորհակալ եմ այս նախադասության համար Հայբարթե, որ դաջվել է ուղեղիս մեջը, երբ որ նույնիսկ բարկանում եմ, հետո զղջում եմ ապրում, հետո նորից եմ ապրում, գիտեք, աստիճանի նման է հավատքը, բարձրանում ես, հենց որ հետես նայում, գլորվում ես ներքև, նորից ես բարձրանում, անթատ գլորվում, անթատ այդ ճանապարհին ես, որի անունը ապաշխարությունը, որ մեկ ժամվա չի, մինչև մահվան վերջին վայրկյանն է ապաշխարությունը, որովհետև մարդը իր բնությունով սխալական է, ու ինքը միշտ հաստատ կսխալվի, երանի այն օրը, որ այլևս մենք մաքրամաքուր լինենք։ Սրա համար եմ շնորհակալ Հայբարթե ջան, որ մեր ուղեղը միշտ արթուն եք պահում։ Եվ եթե ասում են, որ մարդուն լավ են ճանաչում ճանապարհ գնալուց, ճանապարհ եմ գնացել, լավ մարդ է Հայբարթեը, լավ բարեկամ է, լավ ընկեր է, լավ հարազատ է, ասում են, հաց ես կիսում մարդու հետ, հաց եմ կիսում ամեն օր իրա հետ, ինքը լավ մարդ է, այն որ ասում է պղծություն, իրա մեծ սրբություն է, չկա տենց բան, ինքը ուղղակի խոնար է, օրինակ է բերում, դուք ինձ հարցրեք, ես վկան եմ իրա ամեն օրվա կյանքի, ամեն մեկդ կգնաք ճաշկեփի կարանքում, մի հատ իրան կլսեք, առաջ կտակ, մի խափեք, ոչ ձեզ, ոչ Աստծո, ոչ YouTube-ին պետք կգա հետի։ Հիշեք, որ Հայբարթեը 7-որ դաս է սովորում, ասում են, բալես դասերը դեսօր սովորար, կատակի համար խնդում են։ Եթե մենք բոլորս ամեն ինչով ապրում ենք, երբեմն գործ չկա, բազմոցին եմ նստում, նայում եմ ամեն օր սովորում, բիզնեսը գիրք, տունը ամբողջ մի հսկայական գրադարան լեցուն գրքերով, աշխարհն իրա գործին, Հայբարթեը իր ծառայությանը, իր ուխտ արած, այն որ ամեն անգամ այսօր էլ շեշտեց, որ ես միշտ ծառայել եմ Աստծու, Հայբարթեը ինչ գիտեմ, 24 ժամ, օրը 24 ժամ, եւ հիշեք, շաբաթը 2 օր, ինքը չի քնում, երբ որ սերտողության է պատրաստվում, դուք բոլորդ քնում եք, ինքը ուղղակի չի քնում, շաբաթը այդ 2 անգամ 8 ժամը, այս մարդ ես, Հայբարթեը ես, հրեշտակը, այս սուրբը, մենք սիրում ենք մարդիկ մեռնեն, ասենք սուրբ էր, կատարյալ քայլող սուրբ է, իր անունը իսկապես ինքը Հայբարթեը, ինքը իրոք մաքուր մարդ է, մենք ամեն ինչով զբաղվում ենք, հիմա այս պահին աշխարհում գլենդելում ամեն մարդ ամեն ինչով զբաղվում է, բայց Հայբարթեը եկել ստեկաններ, 2 ժամ խոսում է մեր բոլորի հոգիների փրկության համար։ Շնորհակալ եմ ձեզ, հրեշտակ ջան, ինքը մեր տան հրեշտակն է, մեր բոլորիս հրեշտակն է, հայ ժողովրդին առաջնորդում է հավատքի, Հայբարթեը լավ մարդ է,
Ինքը սովորական մարդ չէ, ինքը իրոք հոգևոր հայր Պարթևա, ինքը հայր Սուրբա, ինքը սովորական Տեր հայր չի, թողնել են բոլոր Տեր հայրերը, հայր Պարթևը ուսանած վարդապետա, կիրթ, հավատքի մեջ զորավոր, երբեք իր ժպիտի իր հայրեսից պակաս չի, թող Հավիտյանից Հավիտենից պակաս չլինի, երբեք իրան չես տեսնա, ինքը տխուր ամեր նման նեխած, մի օր հավես չունի խոսա, մի օր խոսում ա, ինքը միշտ խոսում ա, միշտ պատասխանում, միշտ հասնում, ամեն օր ինքը նույնն ա, այսպես արևի նման խոնար, համեստ, հեռվից միշտ տակացնում ա մեզի, բայց մոտիկից էլի, եկեք երախտագիտությունը շատ լավ բան ա, ով Հիսուս հավատում ա, երախտագետ պիտի լինի, ապերախտ մարդը երբեք չի կարող գնահատել իմանա այն ինչ որ ինքը ունի, Աստված մեզի երախտագիտության հոգին անսասան պահի մեր սրտերի մեջ, որ մենք միշտ իրար գնահատել իմանանք հոգևոր ձևով և իրար արժեքավորել իմանանք, փոքրիկ սխալները ոտի տակ տանք, բայց իրար բարձրացնենք, իրար չքցենք, որովհետև այս կյանքը շատ կարճ է, այսօր խոսում եմ, կարող եմ ես տարի օրինակ չլինեմ խոսամ, մեկը չի իմանում վաղ իր հետ ինչ կարա լինի, Աստված հայ ժողովրդին բոլոր են կորցրածները, մենք 15 թվից միջև էլ կորցնում ենք, բայց եթե մենք զորանանք Հիսուս Քրիստոսով, մենք այլևս չենք կորցնելու, այս աշխարհը մնալու է, մենք գնալու ենք, բայց մեկ է, այն հողը, որի մեջ հայ զինվորի արյունն է, դա երբեք չի կորելու, երբեք, թող լսեն Հայաստանի բոլոր զինվորների մամաները, սահմանում կանգնած բոլոր մամաները, կորցված զավակներ ունեցող մամաները, մեջքները ձիգ պահեք, զորավոր եղեք Աստծով, ես գիտեմ, որ շատ դժվար է իմ համար հեշտ է խոսալը, ձեր համար դժվար է անկալելը, իմ սիրտս ձեր սրտի մեջ է, մեր սիրտը բոլորի ձեր հետ է, դուք ձեզ երբեք մի զգացեք, մենք ամեն օր արցունքներով աղոթք ենք անում, որ մի օր վերջանա աշխարի բոլոր կռիվները, ու երբեք ոչ մի մոր, աշխարի որ ազգի էլ պատկանի, առավել ևս իմ ընտանիքը, որի անունը հայ է, ոչ մի մայր չլացի, ու մենք էլ իրար հետ միասնական լինենք, մեր հավատքի մեջ զորավոր լինենք, որ սիրել իմանանք, միաբան լինենք, որ մեր հայրենիքն էլ միշտ կանգուն լինի, այս սրա համար եմ ձեզի շնորհակալ, հայր Պարթև ջան, որ դուք իմ ուղեղը չարտացնեիք, ես կարող ա միջև վերջը ոչինչ չհասկանեցա տանը։ Զոքան չզդղալար իրեն վարտավետ կնեինք հիմա։ Աբրիկ, վարսկետ գադար մեծված խոսքերը սպեցավ, շնորհակալություն, որ նա արժանի չեմ, բայց փառք Աստծո մեր անձերը թող խոնարին և դերը պարավորվի մեր մեջը։ Կարծեմ այսքանով հավարարենք, որովհետև եթե սկսին ուրիշները գալ այստեղը, շատ պիտի փանալա, բայց դա քրական նամակ մստացել եմ, չեմ ճանշտար անձը, չեմ հիշեր, բայց նամակի մեջ կրած է, երեկ է չնոց նամակ է, ինձ կրած է, որ Աստված ուզե, չէ, այս շապատ ծեր սերդողության ներգաբիտլամ, անունը դամ, տեսնեմ իտա այստեղ եկած է, Հասմիկ Փրուդյան, չէ գա, այդ, լավ, ուրեմն Հասմիկ Փրուդյան, Հասպրուդյան է, ուրեմն հետևյալը սիրելն է, նամակը կրած է, գարտամ, քանի որ իր հոգի են կրած է, և թող ընթերցվածը սիրելներ Աստծո պարքին համարնա։ Գսե, հարկերի բատվարժան Հայրսու, մեծահարք հայր Պարթև Գյուլումյան, ուրախության, շնորհակալական և երախտագիտության անհուն սիրով ու չերմ ու համեստ ըսկացումներով, գուզեմ մեծապես գնահատական սրդի խոսքս փոխանցել ձեզ հարկելի ու սիրելի Հայրսու, Աստված օրհնելով օրհնեց ձեր առաքելությունը, Աստվածային հավատքի առանձնաշնորհումներով օժտվածեք, քերազանց դաղանդներով, հմուտ իմաստությամբ, բացառիկ գիտությամբ, մանրամասնորեն կբացատրեք, գուսուցանեք Աստվածաշունչը կքարոզեք, սաղմոսները, շարականները, մեր հոգին կսնուցանեք, հավատքով կզորացնեք, ամենօրյա պատկաններով, սերդողությամբ, գիտությամբ, հայրենասիրությամբ, Աստվածաշունչը Աստծո խոսքերը գդարածեք աշխարով, որ մարդիկ ինքնագիտակցին այս չար աշխարի մեջ, հավատան Աստծո Հիսուս Քրիստոսի դարձիկան ու ապաշխարեն։ Հայր Սուրբ, փարերը, խոսքերը քիչ են նկարագրելու ձեր սուրբ հավատքին,
Ձեր դարած քերասանց վեհ ու վսեմ աշխատանքին։ Ընդունեցեք ազդիվ ու ամեստ երախտագիտության ու շնորհակալական խոնար արդահայտություններս։ Ամեն օր YouTube-ի միջոցով անհամբեր ցես կհետևիմ, գլսեմ ամենօրյա նախաճաշը եւ Սուրբ Հոգիով որչա փոքիսալ ալավելիով գլեցվի։ Սնունդ, հավատք, սեր, քաչալերան, քիդություն, ցանկ գստանա ու գսորանա Աստվածաշունչ կարդալով ու աղոթելով հազար փառք Աստծո։ Նույնպես ես ալ իմ կարգից իմ աղոթելս կբարձրացնեմ ձեր համար ալ Աստծո փառք տալով բարգեված բոլոր փառիկներուն համար։ Սիրելի Արբարձակ, շատ դարիներ առաջ Տեր հիշողությանս մեջ է, երբ առաջին անգամ լալով ցեզ հանդիպեցա Ալեք Ֆիլիպոս ազգային վարժարանի մեջ, բոլոր ազգային վարժարաններու դարեգան ուսուցչական համակումարիմը։ Թուք որ նոր եկած էիք Լիբանանեն, ինչպես ես, այդ օրը այնքան տաստերագիչ բատկամ տասախոսություն մտվիք ուսուցիչներուն, որ ապիպերան հիացած ու սկանչացած ցեզ մտի գրի։ Հետո նույնպես ինձ նման գործընկեր ուսուցչուհիներ մսալ, նույնպես քնահատական կովասանքներով դպավորվեցան ու արդայդվեցան։ Դարիներով գետևիմ ձեր քարոզություններուն, անցյալ տարի ձեր ինքնագենսակության մեջ իմացա, որ ձեր ծննդյան թվականը ճիշտ նույն օրը գզուկատիպի իմ զավագիս Հակոբին ծննդյան թվականին, հունվար 28-ը 1976 թվական, չորեքշաբթի օր, Լիբանանի փուրն պատերազմի օրերուն։ Աստված իմ, ինչ աղվոր զուգատիպություն, հայր Բարդև, իբրև ծնողական ու մայրական հսկացումներով սիրտս հրջվեցավ ու չերմ կուրկուրանքով հոգիս բարուրվեցավ ուրախությամբ։ Աստված օրհնելով օրհնե ձեր եւ զավագիս բարի դարեթարցերը, Աստված օրհնե բարի առողջ տարիներ։ Հայր Սուրբ, կխնդրենք բոլոր ձեր աղոթները լսելի լան բոլորիս ընտանիքներուն վրա։ Հազար փառք Աստծո, ամեն դեր նոր դարվա սեմինը լալով գշնուավորեմ ձեր նոր դարին եւ հրաշապարս Սուրբ ծնունդը, մաղթելով ձեզ եւ ձեր սիրասուն գողագիցին Լիլիային, ձեր ծնողներուն առողջության ու հաջողության լի դարի ըլա։ Սիրելի Հայր Մարդե, Աստուծո կամքով այս շաբաթ անցամ ներկա պիտի ելամ ամուսինիս հետ Սուրբ Կրային Սերդողոթյան, ներպա կփոխանցեմ սրդիս խոսքը ու փոքր նվերմը եկեղեցու առաքելության։ Աստված ուզե մի օրվա Սուրբ Անտոնի վանքի այցելության պիտի մասնակցեմ։ Մեր հայրենիքին ու համայն աշխարհի խաղաղություն ու մարդոց սեր ու համերաշխություն։ Չերմ սիրով ու սկացումներով, հարգանքներով, Հասմիկ Բրուդյան, դեկտեմբեր 2023։ Այսինքն ուրիշ Հասմիկ ունե։ Բաց կգադար, շատ շնորհակալություն իսկապես, սիրելի քույրեր եղբայրներ, գուզեմ մեկ հատ Գարաբեդի եղբայրը հրավիրել, որ մեկ հատ մեզի նվակի այս ուրախ ծննդյան ժամանակ, մեկ ուրեմն երգմը, եւ վերջը սիրելիներ, աղոթքով նոր դարվա սեմին աղոթքով փակել այս սկանչելի ուրեմն սերդողությունը։ Zankagner gehenchen anpatar lebarakiche Zankagner zankagner siru zankagner gehenchen anpatar lebarakiche Sashari Arevay Tehan Gerene Pajag Nereli Tohay Yotskini Mezan Işlini
Let's thank and get an end. Pashag nerali. Tohayotskini. Nezanushnili. Serame şekareribe yine serame şekareribe mantarçat imere buni karere sanki hatmına Yasin. Zahir Konçelo Salvori Edye Sari Mechak Pek Ache İnç Mechak Sire Herana Lur Kişere Namake, Lur Kişere Abris. Շատ Abris, շատ Abris, լավ զապարություն գարաբերեքով։ Ես ավ ծածկված, ծածկված հնարքերան ունի մեջը, Abris տաղան է, շրագարություն գարաբերեքով, շատ Abris։ Լավ ժողովուրդ ջան, Աստված բոլորի ձեր սրդին համացայն թող դա եւ իսկապես մեր աղոթներու մեջ ինչպես սկանչելի գերբով զոկանչի ես իշեց մեր հայրենագից եղբայրները քույրերը իշենք թող Աստված խաղաղություն դա մեր հայրենիքին, Աստված անսասան բա է մեր պետականությունը, Աստված վերանորոգ է մեր հոգևոր կյանքը, մեր եկեղեցին, Աստված վերանորոգ է մեր բոլորի ընտանիքները, անսասան մնան մեր հայոց սպանագի սահմանապահ զինվորները, սպանները, ղեկավարները, բոլորը սիրելներ, Աստված թող դուն վերադարձնեք երավարված մեր զավակները, գորածները հայտնաբերե, իսկ անոնք, որոնք նչած են, երկրից արքայության արժանացնե, եւ բոլոր որդեգրույս ծնողներուն շնորհե Սուրբ Հոգու անսպար մխիթարությունը։ Ամեն օր հայրենիքին համար աղոթեցեք սրներ եւ հայրենիքի փոփոխությունը թող սկսի ինձ մե եւ ձեզ մե եւ բոլորեն իրար սիրելով, իրար հարգելով եւ Քրիստոսի դիմաց մեր բոլոր ցավերը, ուրախությունները, նեղությունները եւ հուզումները, սպասումները բերելով։ Աստված բոլորի թողորդե, եկեք սիրելներ,
Աղոտ կնենք նոր դարվա սեմին, այս սկանչելի աղոտքը, եւ այս աղոտքը գրնակ սիրելներ, ծեր ընտանիքներու մեջալ աղոթեր, որբեսի դերը օրտնե մեր ամբողջ ասնու ընտանիքները։ Խոնարհին։ Հանուն հոր եւ օրդվո եւ օգվույն Սրբո, ամեն։ Դեր Աստված, այս տարվան վերջավորության շնորհակալություն գայտնեմ քեզի, քեզ մեզ ստացած ամեն ինչի համար։ Շնորհակալություն գյանքին ու սիրո համար, ծաղիկներուն, օդին, արևին, ուրախության ու ցավին համար, ամեն կարելի եղած բաներուն եւ այն բաներուն համար, զորս չգրծա գադարել ու իրակորձել։ Քեզի գնավիրեմ հանչողություններս, գադարած գործերս եւ իմ ցերկս դրված բարիքները։ Քեզի գանցնեմ իմ սիրելիներս, հարազատներս ու բարեկամներս, թրացիներս, մերձավորներս ու ինձ մի հերացած ազգագիցներս։ Ինձ մի օգնություն խնդրողները, անոնք, որոնց գրծա օգնել, անոնք, որոնց հետ գիսեցի գյանքս, աշխատանքս, ծավս եւ ուրախությունս։ Այսօր ով դեր գուզեմ հադուգեն ներողություն խնդրել վատնած ժամանակիս, վատ գերբով ծախսած տրամիս, արդասանած վատ ու անբետ խոսքերուս եւ անդեսած սիրույն համար։ Ներողություն չգադարած եւ վատ գադարած գործերուս համար, առանց աշխուժության եւ երանտի աբրած գյանքիս, չգադարած ու հետաձգած աղոթքիս, մորացությանս լուր մնալուս եւ ամեն բանի համար։ Դեր Աստված, դերը ժամանակի եւ հավիդենության, կուգտե այսօրն ու վաղը, անցյալն ու աբական։ Այս տարվան սկիզբը քեզի գնավիրեմ այն բոլոր քարիք օրերը եւ այն օրերը, որ միայն թուն գիտես, եթե պիտի հասնիմ ապրելու թե ոչ։ Այսօր պիտի խնդրեմ քեզ մե, որ ինձի եւ սիրելիներուս համար խաղաղություն, ուրախություն, առողջություն, ուժ ու խոհեմություն, սեր եւ իմաստություն բարգեւես։ Գուզեմ ամեն օր լավադեսությամբ ու բարությամբ ապրիլ։ Խցի ականջներս, որբեսի անջիշտ ու սուտ բաներ ու պամպասանքներ չլսեմ, եւ շուրթերս, որբեսի սուտ, վիրավորիչ ու անցնասեր խոսքեր չարդասանեմ։ Մինչդեռ բաց էությունս բարի ինտիմաց, այնպես որ իմ հոգիս լեցվի միայն քո օրհնություններովդ ու բարիքներովդ, եւ զանոն գարենամ դարաձել ամեն արած քայլիս, ուր որալ լամ։ Այս բոլորը գխնդրեմ դեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Դեր որ միա, դեր որ միա, Se lotium deravormia de
Հորամյա Հիսուս բարգիչ մեզ Հորամյա Yader yevormia Hanun hor yevortvo yevokvin serpo amen Hayr me Զորություն եւ փառք Հավիդյանս Հավիդենից ամեն օրդնյալ Եղերուքի շնորհածն սրբոք ու երթայք խաղաղություն եւ Տեր Հիսուս Քրիստոս Եղիցի ընձեզ ընդ ամենեսյանը ամեն Շնորհավոր նոր տարի Թող Քրիստոսի ներկայությունը ամբագած լա ծերդուներեն եւ նոր տարվա կալուստը բարի լա օրդնյալ եղեք սիրելիներ